Parantez. Var edecek. Nakşinay Galitsin Tümce Sabrami Dari Hamar. Սկզբից ներկայանամ Էդուարդ Անտիսյան, Հայաստանի Ամերիկյան համալսարանի Բակալավրի ուսուցչի քարտուղարն եմ։ Այսօր մենք հյուրընկալում ենք մեդիա փորձագետ և ՏՏ անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանին։ Ինչպես տեղյակ նա մեզ դեր խաղաց վերջի օրերին և Հայաստանի հանրությանը ուղորդեց դեպի Ղարաբաղի դեպքերը լուսաբանող ճշգրիտ աղբյուրներ, ինչպես նաև վիրավորներ կատարեց անվտանգության և ապատերեկտական վերաբերյալ։ Այսօր Սամվելը մեզ հետ կկիսվի, թե մեդիայի դաշտում ինչ շարժումներ են տեղի ունեցել և տեղի ունենում, ինչպես տարբերել ճշգրիտ հավաստի ինֆորմացիան կերտ ինֆորմացիայից և նմանատիպ գործներ կտա։ Վերջում նաև հարցի պատասխանի ժամանակ ունենանք։ Դիմավորենք Սամվելին։ Ամեն, որինակ, բաներ են փոխում,
յոգերի կամ բաղկները, քալվեզներն խմբագրում, որպեսզի օրինակ Արևմտյան Հայաստանը դառնա արևելյան Անատոլիա եւ այլ եւ այլ, որովհետեւ վերջի վերջում դա հետո սկսում է ձևավորել կարծիքները, ազդում է իրականության վրա։ Բնականաբար, երբ խոսքը գնում է 3-4-5 օրվա ռազմական գործողությունների դեպքում, մենք պատմաբանների հետ քան էլ դուրս չունենք, բայց այստեղ հիմնական մարդի դաշտը դա գրավամիջոցներն են, բնականաբար, դա պետական կառույցներն են և մեր բոլորիս գլուխներն ու սրտերը, որոնք ամենալավ մարդի դաշտերն են, որովհետև հիմնական հարվածները հենց դրա վրա են։ Ինչու, որովհետև ռազմական կարգության ամենակարևորը գործողությունը իրականացվում է նախարախորդի բնակության դեմ, որովհետև պետք է հասնել նրան, որ բնակությունը բարելավվի, որ խուճապ սկսվի, որ իրականությունը պատկերացնի այնպես, ոնց որ ուզում ենք դու, այլ ոչ թե ինքը։ Ու հիմա մենք ապրում ենք մի աշխարհ, որտեղ այս մեթոդները շատ ավելի ագրեսիվ ու լուրջ են, քան դա օրինակ 50 տարի առաջ էր, երբ որ հիմնական գործիքները դադարեցիկներն էին, որոնք հնարավորինս հետ ներդվում էին հակառակորդի թիկունք կամ դիրքերը, կամ էլ պարտիզաններին էին տալիս, որ իրանք բանեն պատերի վրա կրցնել։ Եվ Վադիմ, որը շատ երկար հանդիսանում էր հակառակորդի թիկունք հասցնելու, կարողությունը հասցնելու միջոց։ Այստեղ շատերը ժամանակին չեն էլ ապրել, բայց վախին մենք ռադիո ազատությունը Ամերիկայի ձանը լսում ենք Քոշեքուրի ծայրի տակ, որովհետև իրենք մեր վրա խոսում էին, մեր կողմից խլեցին մեր ասելով սովետ, հա։ Այստեղ հապուկայինները էին կերադրված, որոնք ահավոր տզոցներ ու վժշկներ էին դնում, որ մենք հանդարտ չլսենք, թե ինչ է ասում թշնամի ձայները, ոնց իրենց կոչում էին։ Իրանք էլ սաղավորը մեր մասին պատմում էին պատմաբաներ, որ մենք իմանանք, որ սովետում ամեն շատ լավ է, իսկ սովետում ակնհայտ ասում են, որ ամեն շատ լավ է։ Եվ ընդհանուր առմամբ կարևորությունը աշխատում են նրա վրա, որ անջատի հակառակորդի տեղեկատվական մայրուղիները և թրութորի մենակ ներսին։ Հիմա այդ ամեն ինչը շատ դժվար է աշխատում, որովհետև մենակ գրությունի համացանց։ Եվ չգիտեմ դուք հաստատել եք ձեր աչքին երևացել թե չէ, որ առնվազն օրինակ ադրբեջանցի Facebook-ում գովազդ են տեղադրում Հայաստանի վրա։ Վկաներ չկան։ Դու կարա չկել հասկացել կան ենտեղ։ Դու կարա ձեր աչքը չել հասկացել, որ դա ադրբեջանցի է տեղադրել, որում գովազդ է դա, որովհետև շատերը Facebook-ի ծոխոնել չեն են նկատում սպոնսոր տեղադրված նյութերը, բայց ադրբեջանցի շատ ակտիվ ունեն իրենց նյութերը տեղադրում էին Հայաստանի վրա, Facebook-ը գիտեք, հենց ունի հատուկ գործիք, որը կարող եք գովազդ տեղադրել այնպես, որ օրինակ միայն Հայաստանում ապրողները տեսնեն։ Դուք կարող եք գովազդը տեղադրել այնպես, որ տեսնեն միայն Հայաստանում ապրող կանայք, որովհետև օրինակ կանայք հանդիսանում են կարողության շատ ավելի կարևոր թիրախ, ինչ որ առումով, որովհետև եթե կինը մայրը կամ կինը հայ հիստերիկային մեջ ընկավ, դա իրականում բանակի մատնակության վրա է։ Մինչև զորակոչ են տխում, տանը մենց մտնելով կստեղծի, որ ինքը ավելի գերազանցի հաղճել մարդի դաշտից, կամ միանգամից զոհվի, կամ այն ինչ որ իրան վախացրել պատմել են, իր հետ կատարվի, հա։ Եկեք չափազանցրած եմ ասում, բայց նա իսկապես այդպես թիկունքի վրա հոգեբանական ազդեցություն ունեն։ Դրանը, օրինակ, երկու կողմը շատ ակտիվոր են սոցիալական ցանցերը օգտագործում են, օգտագործում էին այս ուղերին, ազդելու հենց խորը թիկունքը, ցույց տալով այն, ինչ կարող է կատարվել հակառակորդի զինվորների հետ, իրենց ծնողներին, բարեկամներին, ուստեղ, օրինակ, ռազմական կարգության ամենաազդեցիկ
մեթոդներից մեկը, դա մի քիչ շատ ցինիկ բանն ասելու, բայց դա մարմինների ցուցադրումն է։ Այդ մարմինները իզուր չեն անընդհատ շրջանառվում։ Որովհետև դրանից ավելի ազդը բան չկա, որ քեզ ցույց են տալիս քո զինվորների մարմինները, որը մարդուք հոշտանգած, եւ այլն, որպեսզի որտեղ դա մարդու մեջ սարսափ է գցում, իսկ սարսափ մարդուն զրկում է կամքի ուժից, վերջում մարդ քարանում է ուզած, հա։ Դրա համար երկու կողմն են մեխանիզմներ, իր հերթին հա անընդհատ դուրս է տալիս հոսքերով ադրբեջանցի զինվորների մարմինները, որպեսզի այն կողմը հնարավորինս շատ երևա։ Ռազմական կարգությանը դրա հակառակ կարևոր մի սկզբունք այն է, որ ամբողջությամբ փորձում են սեփական դաշտից հանել այն կողմից եկողի պատկերը։ Նրանք համար հիմա շատ դժվար է հասնել, բայց առնվազն նրանք դրականիջոցները չպետք է դարձան։ Ուրիշ հարց, որ մեզ մոտ, ունենք այդ խնդիրներից ասենք, սա օրինակ առաջին խնդիրն է, որ չկան լրագրողներ, որոնք քիչ են, ասենք, որոնք հենց ռազմական լրագրողներ։ Ռազմական լրագրությունը շատ յուրահատուկ ուղղություն է, որը ենթադրում է շատ լուրջ նախապատրաստություն։ Ռազմական լրագրողը այն չի, որ նստած դուք Վիկիպեդիայով գտնում եք ինչ տանգով են կրակել, ու գրում է, որ այդ տանգը լավը չի, որ Վիկիպեդիան դրածել վատն է, ու ուղղում է նրանց մոտ լավը չեն տանգը։ Ռազմական լրագրողը նրանք են, որ պետք է գտան հենց դիրքեր, ընտրից նյութեր տան, ինչ օրինակ մենք տեսանք, որ մեզ մոտ թույլ է կատարվում, հա, այսինքն առաջի մի քանի օրը ֆոտո և տեսանյութ չկար գրեթե։ Ու դա խնդիր է, որովհետև երբ որ ոչինչ չի գալիս այնտեղից, մարդը սկսում է ինքը իր երևակայությունից ելնելով լրացնել, հակառակորդ են բնականաբար իր կողմից փորձում է բացը լրացնել իր կողմից ներկայացնող պատկերներով, ու այստեղ մենք շահեկան վիճակում չենք, որովհետև իրանք ունեին դրաված դիրքեր, որտեղ կային բնականաբար մեր այդպես մալվինները ու միանգամից փորձում էին տեսնել այս բանը։ Այստեղ այդ խնդիրը կա, որ ռազմական լրագրողներին առաջինը չկարողացան շատ օպերատիվ տանել դիրքեր, չկար, մեզ մոտ այդ բանը չկա մշակված, այսինքն ոնց աշխատել, ոչ կնենա լավ հասկանում, թե բն լավերի ես ոնց հասցնել, կնեն Պավուշի մարզի փորձի վրա ինչ-որ բաների հասել է, այսինքն արագ լրագրողներին կարողանում են հասնել դիրքեր։ Այստեղ հաստատ դա չհաջողեց, մյուսը հարցը նրանն է, որ ռազմական լրագրողը հատուկ պատրաստություն պետք է անցնի։ Ես դա ասեմ, որ այդ հատուկ պատրաստությունը շատ թանկ աճյուկ է, ու լուրջ միջազգային համով այդ պատրաստությունը անցկացվում է հատուկ տրեյնինգի միջոցով, օրինակ, որտեղ հենց զինվորականներն են անցկացնում, որ լրագրողների հետ գրեթե օրինակ սովորում են, որ մեքենան գնում է պայթյուն է, ինքը որ կողմ եկա դուրս տրնի, գերի են վերցնում ու կրտանքների են ենթարկում, դենց մի տրեյնինգի ժամանակ, օրինակ, միպիսի լրագրողի ձեռքը կոտրել են, այդ շատից շատ էին էլի վրա աշխատել, ու ասել ռազմական լրագրությունը դա խաղու բարդ չի, և եթե լրագրողը T-72-ը T-90-ից արդեն տարբերվում, դա ռազմական թեմաներով հետաքրքրվող լրագրող է։ Ռազմական լրագրողը պետք է կարողանա մարդի դաշտում լինել, և այնտեղից կարողանա նյութ բերել։ Մեր դեպքում այստեղ իհարկե ակնհայտ թույլ ստացվեց այս ամենը, չէ՞։ Այն կողմեր այս չի ոչ ուժեղ կարողացան գործել, Ադրբեջանում ուրիշ խնդիր կա, իրենք անցյալ տարվանից ընդհանրապես լրագրությունը փակել են ճակատում, այսինքն թույլերն չեն տալիս, որ լրագրողները մոտենան նավակի։ Երբեք դուք օրինակ ադրբեջանական մամուլով տեսնում եք, որ լրագրողները դիրքերից հարցազրույցներ են տալիս, դա հիմնականում արվում է Բաքվի, Բանգլադեշ ինչ-որ համայնքների մենք ինչ-որ արվանդաներ, ինտեղ հրաապ, որը ընդրից խոսում են։ Ալի ենք էլ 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 էս
չգիտեմ տեսեք, ոչ թե շատ քույր ֆոտոներ ունի, ոնց է եկել դիքեր ու այսպես հեռանդակով նայում ա մեր դիքերը սա մարքետա ծած է բանալին է դիքերը շատ ճոխ 5 աստղանի դիքեր դա արագ է երկարն որ իրանց այս հապշերոնի ինչ որ արմենի քենդի կողքերը ինչ որ դիքեր արի որը դիքեր լրագրության ոլորտում ստեղ մյուս հարցն է, որ կարողանաս նաև աշխատացնել քնոտ արտասահմանյան լրագրողներին։ Ես հիմնական փորձել եմ խոսել պրոբլեմներից, որովհետև լավ բաները մեկ անընդհատ լսվում են, ավելորդ նայենք, թե ինչ խնդիրներ ա մենք ունեինք։ Արտասահմանյան լրագրողների հետ կապված մեզ մոտ կա մի հատ շատ գլոբալ խնդիր, այն որ մենք որպես երկիր ընդհանուր կարծիք չենք ընդհանուր առմամբ, ու Հայաստանով ու Արցախով մասնագիտացված լրագրողները շատ քիչ են, որ իրենք միանգամից գովնորոշվում են սկսեն ինչ-որ նյութեր տալ։ Երկրորդ խնդիրն այն է, որ այստեղ Արցախում չկան լրագրողներ, դա արդեն կախված է Արցախի ճանաչվածության հետ բնականաբար, այսինքն ոչ մի լրատվամիջոց հավես չունի ինչ-որ քաղաքական անելի մտնի, մեջ մտնի, դրա համար միայն ազատություն ռադիոկայանն է, որ ունի այնտեղ թղթակից և գործում է։ Մնացածների դեպքում դու պետք է բերես։ Այդ բերելը տևում է օրեր, ոնց որ փորձը ցույց տվեց։ Ու փաստացի եղավ այնպես, որ լրագրողների մի մասը եկել էին, որ հենց մահվերը նկարեն, ու մինչև հասան դիրքերը արդեն հրադադար էր ընտրվել ու շատ ողջողված էին, որ իրենց տող չեն ինչ ուզում է, հա։ Իրենք բոլոր ժիլետներով, սահմանափներով հենց եկել էին, որը իմիջիայլոց նույնպես օրինակ մեր լրատվամիջոցների պրոբլեմն է, մեր լրատվամիջոցները չունեն այդ ամիջը։ Դա շատ տարօրինակ էր, հա, որտեղ մենք երկրին պատերազմի անկախ վիճակում անդրադառնում արդեն անկախությունից էլ չսկսված անկախությունը, բայց մենք մեր լրատվամիջոցները չունեն բրոնե ժիլետ ու սահմանափ ու ինչ որ սահմանված ոտուձեռնված մանեկան, որ որտեղից կարելի է գտնել, հա, եւ ուղղակի կանգնած մի դեպք է մեկը ու բոմբ դրակետ չի օգնի, ու այդ սկզբունքով երբ են այնց չատուլախ գյուղեցիների ասաց, հա։ Երորդը, որ տեսնեք, որ կիսատ պղած սկսեց գործել կեսից, դա լրագրողների հետ աշխատելու մի շատ ընդունված ձևը, կարող մի 70 տարի հետ ձևերը փոխվեն, բայց հիմա աշխարհը ընդունված է, որ պրես կենտրոնն է բացվում։ Հա, Ստեփան Ակերտոն պետք է բացվեր պրես կենտրոն, շատ օպերատիվ է պրես կենտրոնը, ինձ ադրում են, որ օրինակ իրենք ինտերնետ ունեն, հեսուն ունեն, ինձ որ ինձ լրագրողները զանգում են, ասում են, որ Ֆեյսբուքը չի բացվում, բան չեմ ծառայում, արդեն եւ այն պրես կենտրոնը բացվեց վերջում, այսինքն բացվեց օրեր ուշ, ինչը նշանակում է, որ նախորդ պլանավորված չէր ու այնպես չպետք է համաձայնենք, որ դա պետք է ասած ի սկզբանե աշխատած ինչ-որ բաններ։ Այս եթե խոսենք ընդհանուր լրագրողական աշխատանքից, հա, եթե նայենք թե ինչ եղավ ընդհանուր առմամբ, ապա այստեղ հայրենական կողմը իհարկե ուներ մի կարևոր շահեկան վիճակ, որ Բարեվիճանը երբ սկսեց Արցախումը, իրենք փաստացի մինչև ապրիլի 2-ի օրվա վերջ ոչինչ չէին անում, ընդհանրապես իրենց լրատվամիջոցները չէին աշխատում, ենթադրելով նրա համար, որովհետև նախորդ պլանավորված այդ տեղեկատվական ապահովումը չստացվեց, որովհետև իրենց պլաններում ամենայն ժամանակակցությամբ կար միանգամից առնվազն ուրեմն շրջաններից մեկը վերցնել ու դա միանգամից գցել ուրեմն մեծադաշտ կամ դրսի համար, դրսի համար էլ ցույց տալ, որ դա հակարարված է եղել հայկական ուրեմն գործողությունների դեմ, որոնք իրպես այսպես իրենց գյուղերը դեմ էին աշխատում, բայց քանի որ հարցը չստացվեց, իրենք չգիտեին ինչ դրել ու հաստացի, մինչև ապրիլի 2-ի վերջ հայկական
կողմի վրահուստ էր մենակ դուրս գնա։ Սա, ոնց որ ասաց, լրատվական իրանցքը խոսենք։ Զրան նրիվ ծայրահեղ մինստող դա տեխնիկական է ոլորդն է, այսպես ասենք կիվեր ավտանդության էր կապված, որտեղ երկու կողմեր մեծ փորձում են աշխատելու դերակատվական ոսկերի դեմ, հա, ամենա ստանդարտ ձև այն է, որ հիմնական կայքերը հակառակորդի շարքից դուրս են հարգում, այստեղ բնականաբար հակառակորդների կարևոր կայքերը դա պետական կառույցներն են, ընդ որում ոչ բոլորը, քաղաքական շինության նախարարության կայքը ոչ մի քիչ չի հա։ Այստեղ մի քանի կարևոր կայք կա, դա ԱՄՆ է, ՊՆ-ն, մյուսը, որ հենց ուշադիր չենք եղել, բայց կարող էր խնդրեմ օրինակ առաջացնեմ, դա ապակայ իրավիճակների նախարարությունն է, առողջապահության նախարարությունը կարող է պրոբլեմատիկ հանգույց հանդիսանալ, որովհետև նաև քաղաքացիականների կողմից զոհերի մասին տեղեկատվությունը իրենց կողմից է գնալու։ Եվ կենտրոնական բանկը նաև նույնպես ազդեցիկ հանգույց է, ինչ եմ ասում, որովհետև հարձակումները միջազգային փորձը ցույց են տալիս, որ նմանատիպ կառույցները, որոնք անմիջական չեն, այսինքն ՊՆ-ն չի, ՄԱԿ-ն չի, բայց ինձ ու երկրորդ էշելոնի կառույցներ, այստեղ հնարավոր են լուրջ կիբեր գործողություններ, որպես օրինակ գրեմ, օրինակ Ռուսաստանի ռուբլու շատ լուրջ հանգում եղավ հակերային արձական պատճառով մի քանի ամիս առաջ, որովհետև ռուբլու կուրսի փոփոխություն էին մտցրել կայքի վրա, մինչև հասկացել են եղել, որ սան շատ ուժեղ արձակ, այսինքն լուրջ կորուստներ են եղել, հիմա պատկերացրեք, երբ ռազմական գործողություններ լինեն կենտրոնական բանկի կայքի վրա, մենք էլ տեղադրվի, որ դրամը այսպես շոբալու կողմից, հա։ Նույնիսկ եթե դա տենց չի Երևանի, բանկը ստեղծվի, մի 50 հոգի կգնան չենջեր, կզանգեն ծանոթներին, հետո կողքից անձնաները կտեսնեն չենջերի, որ հերթեր են, կմոտեն են գալացին են, ես ինչ ակատարանվածին լահի մացար, դրամը ընկնում է, այս ամեն ինչը կարող է ստանալ այդպես ձյան գնդիպես էֆեկտ կա, որ այդ էլ փորձ է կան, օրինակ Ղազախստանում տենց անցած տարի բանկերը մի քանիսը սննկացման եզրին էին հասցրել համարյա WhatsApp-ի միջոցով, անհայտ անձին WhatsApp-ը ուղարկում էին հաղորդագրություն, որ շտապ այս ինչ բանկը սննկանում է, շուտ գնացեք փողերը հանեք։ Պատկերացեք 10,000 հոգի ստանում է, 10,000 հոգուց 5,000 է բանկից են, կամ 2,000 հոգուց։ Այդ 2,000-ից քեսը շատ ծույլ են, դուրս չեն գա, բայց 1,000 հոգի գնում են բանկ։ Բանկում հերթ առաջանում։ Կողքից անձնան է ոտերում են, ասկուն ապագիրը սնընկանում ած շատ տապոքով, ծենց շատ դուրս կորուստներ են, այսինքն հարյավոր միլիոն դոլարների կորուստներ ծատ բանկային համակարգը դա խաղաղ ժամանակ։ Ռազմական իրավիճակում բնականաբար այս ամեն ինչը կարող է շատ ավելի լուրջ ազդեցություն ունենալ, որտեղ մարդիկ ամեն ինչ սպասում են բնականաբար։ Հերիքա մի քիչ վախացնեն, որ մարդը համոզվի, որ իր վախերը ճիշտ էին ու սկսի գործողություններ ունենալ։ Այնպես որ նման գործողությունների ժամանակ թիրախ են հանդիսանում, այսպես առաջին և երկրորդ էշելոնի պետական կայքերը, պլյուս լրատվամիջոցները, որոնք ամենա կարևորն են, որպեսզի ցույց տա, որ այդ երկրից տեղեկատվություն դուրս գնա, մերա կոնա գնա։ Այս անգամ եթե նայենք, ապա կտեսնենք, որ այս ոլորտում շատ ավելի թույլ է իրավիճակը իր ուժգնությամբ, քան օրինակ 2012-ին սեպտեմբերին, երբ որ շատ լուրջ այսպես կիբեր ընդհանուր եղավ Հայաստանի Ադրբեջանի միջև, որը նաև տեղեկատվական ոլորտի վրա ազդեց։ Թույլ էր ավելի, քան 2013-ին, 2014-ին։ Թե ինչու ասա պայմանավորված, ինչու ադրբեջանցիք չկարողացան շատ լուրջ մեթոդներ կիրառել, բավականին դժվար է այս բանը ասել, բայց ընդհանուր առմամբ իրենց կիբեր խմբերը շատ պասիվ էին։ Չնայած իրենց ազդեցությունը մեկա կա, եթե նկատում էին շատ կայքեր դժվարությամբ էին աշխատում, ԲՆ-ի կայքը շատ հաճախ
Ամդանի մեջ էր գնում, նորից վերադառնում էր։ ՊՊ-ինը ինչ-որ պայքար ընդհանրապես չէր բացվում։ Բայց այս ամեն ինչը պայմանավորվել ոչ միայն արձակումներով, նաև դուք եք դրան օժանդակում, մտնելով այդ պայքերը։ Այցելությունները այդ անդախ շահացել էին ընդհանուր բոլոր պայքերը, հա։ Ու բնականաբար ոչ ոք նախորդ այդպես չէր պլանավորում, որ անգամներով աճը լինելու ու շատ պայքեր ուղղակի մեռան, ուղղակի շնորհիվ մեր ակտիվության։ Նո, պլյուս իհարկե ՊՊ-ի դեպքում նաև ընդհանուր խնդրեմ կա, որ արցախյան պայքերը այսօր հոստինգը գտնվում է Արցախում, որը իմ կարծիքով շատ սխալ է, որտեղ Արցախի խողովակը թույլ է, սենսն է, այսինքն այնտեղ հերիքը Հայաստանի գնահատությունն է մտնում այդ պայքերի մեջ, իրանք արդեն մեռնում են, չեն դիմանում այդ ամենը։ Այսօր սա լուրջ խնդրեմ է։ Ну, ինչն ասում որ ՊՊ-ի կայքը, որ 1993-ի front page-ը հավաքած այդքան է, ինչ որ բաց կապույտի վրա մոտ կապույտով գրած։ Անտանելի արժույթ։ Հիմա ինչ որ մենք էլ ուղղվում ենք այդ տարերա ֆինանս բոլոր առաջնորդությունների վրա նույն զինվորն են նկարած։ Ոնց որ ստեղային պատերազմի շտուրմալիքները մեր մյուսի չեն տարել։ Այնպես որ Կիևը դերույթով բար ակտիվություն է, երկու կողմեր հարձակումներ իրականացնում էին, ադրբեջանական մամուններ կախում այստեղից կատարվող գործողությունը, բայց դա վճռորոշ դեր չունեցավ։ Նույն ԱԳՄ-ի կայքը ժամանակաշրջանակ վերաբերաբար կախում էր, բայց ԱԳՄ-ի կայքի խնդիրը Կիևը հարձակումները չէին, այլ այս կատ մատ որ իրան չեք տեսել, բայց նախալ է։ Սեր կարս ենք այդ հաջորդ ուրին, թե ինչպես պետք է աշխատեն պաշտոնական կարուսները։ Այստեղ երկու կողմեր ունեին շատ ուշ պրոբլեմներ։ Ադրբեջանական կողմի պրոբլեմները անում են, որ իրենք իրենց որդի տեր են, եթե այն դատարսյունը ուրիշ պացարը չեն կարող ուրիշ տերմին օգտագործել, որտեղ եթե տեսել եք իրենց ավ գործ նախարարը CNN-ով ելույթը, երբ որ իրեն ասում են դատեր զորքերը արձակվել են Արաբավի վրա, ինքը ասում ես ճիշտ ասած լավով չեմ լսել դրա մասին։ Լավ զանգ ես դատարան, ավ նախարարությունով գերեզ են ես չգիտեմ, ավելի լավ խոսա, թե չխոսա ավգոս նախարարը։ Իրան պրոբլեմը նրան է, որ իրան ավգոս նախարարը խոսում է, մեր պրոբլեմը նրան է, որ մեր ավգոս նախարարը չէ խոսում։ Հիմա կարա փոխ եք ես անգամ։ Ենանք ոնց ավելի լավ խոսում։ Բայց ինչու նա ստեղ պրոբլեմ է, իհարկե կողքից մենք համաձայնենք, որ ավգոս նախարարության մամլո արտակործները շատ հետաքրքիր չէ հասարակ մարդում, բայց իրան շատ կարևոր են երկրի ներկորոշումը ներկայացնելու համար, որ նաև կարևոր են տեղեկատվական հոսքերի տեղական տեսակներին, որովհետև մեծ լրատվական գործակալությունները, երբ որ ինչ-որ մի լուր է լինում և իրանք ուզում են իմանալ ինչ է, ոնց է, իրենց համար հայկական մամուլը և ադրբեջանական մամուլը աղբյուր չէ։ Եթե նաև բնակ Reuters, Associated Press և այլն, իրենք նույնիսկ եթե իրենց լրագրող դերից ֆոտոներ ատվել, մեկնաբանություն գրված օրինակ արցախյան այսինչ գյուղը, Թավիշ գյուղը ենթադրենք, որը ըստ հայկական լրատվամիջոցների ամբարկոծվել է ադրբեջանական զորքի կողմից, որտեղ իրենց լրագրողը ընդդեմ չի տեսել, ինքը հաստատել չի կարող, հայաստանյան լրագրողները, ինչպես նաև ադրբեջանական լրագրողները, իրենց համար վստահելի աղբյուր չեն, որովհետև ինչ ասում տարած նշան։ Դրա համար սա մի ընդհանրում է, մյուս հարցը նրանում է, որ երբ որ ռազմական կորուստների կամ ինչ-որ ձերբերումների մասին խոսքեր են ունենում, իրենք որպես պաշտոնական ընդունում են պաշտպանության նախարարության հայտարարությունները, ու դա պետք է լինի պաշտոնական
հայտարարությունը, որ այստեղ նաև մեր պրոբլեմն որ ՊԲ-ն իրան չեն ընդառնում որպես պաշտպանության բանակը, որպես համարժեք աղբյուր Բաքվի պաշտպանության նախարարության։ Այս պրոբլեմը տարիներ շարունակ կա, որտեղ մի կողմից մերոնց համար հասկանալի է, ուզում են որպես սուբյեկտ ներկայացնել Արցախը, որովհետև ուզում են ներկայացնել, որ ագրեսիան իրականացվում է փոքրաթիվ կրթություն ունեցող պետության վրա, պետությունը չճանաչված, բայց ու որ դա Հայաստանի հետ չի կոնֆլիկտը, այսինքն այլ Արցախում է։ Այս ամեն ինչը, այս մոտեցումը մի կողմից փորձ է արվում դրանով, ոնց որ ասած, դեֆակտո Արցախի ճանաչումը գոնե այսպես ինչ-որ ձևով օգտելարան, բայց մեր ամենից դա նաև ստեղծում է մեզ համար ռիսկային գոտի, որովհետև Բաքվի հայտարարությունների պատասխան նույն Associated Press-ի կառույցը ուզում է տեսնի Երևանից, ինքը Ստեփան Ակերտին չի նայում։ Եակե ու դանակ հոսպայն ասնամերը ուսում են նաև, եթե ես ատ վերջում, ոնց ասաց Ստեփան Ակերտը սկսեց մտնել լրահոսների մեջ, վերջում, բայց այստեղ ինչ-որ լուծում ապետ կտնելի։ Միգուցե պատակարավա դուբլյաժով լինի, այսինքն նույն հայտարարությունները կրկան բերեն հղում տրի, տանել հայտարարի հղում տալով ՊԲ-երը, բայց ապնազան պետք է ինչ-որ հասկանալ լուծում տալ, որտեղ քաղաքական տեսանկյունից միգուցե սա է ճիշտ, բայց լրատվականով տեսանկյունից մենք ինչ-որ դեպքեր հետ ենք ենք, որտեղ շատ դեպքեր ասկան Հայաստանը չի է արտահայտվել այս հարցում, այսինքն կարծիք չունի։ Ու սա առաջին դեպքը չէ։ Օրինակ ուղղաթիռի ոցման դեպքերը հիշում ենք, որ մենք ուղղաթիռը գտնեցինք, այստեղ էլ այս խնդրեմ է, որտեղ Բաքվը խոսում ենք, դրսում ասում ենք հայկական կողմը չի արձանագրել։ ՊԲ-ն անցած խոսում են, բայց դա չէր գնում դուրս։ Ուստեղ մյուս պրոբլեմներ կա, որ Արցախյան մամուլները ծրիկ զարգացած։ Համաձայն, որ հիմա ձեզ այս ով գիտի Արցախյան լրատվամիջոց։ Արցախ։ Մոտավորապես 10%։ Ուայն, իսկ ով գիտեք մինչև ես պատերազմը։ 4%։ 4.5%։ Համաձայնենք, որ դա նորմալ չի Երևանում։ Հա, մենք չգիտենք Երևանում նստած Արցախյան լրատվամիջոցների մասին։ Դա ո՞տեղ ես պետք այդ մասին իմանալ դուրս։ Սա խնդիր է, դա առնվում Արցախի ներկայացնելը աշխարհին շատ լուրջ խնդիր է, որը դառնա շարունակ քննարկվի, բայց խնդիր չի լուծվում, այս նպատակով, որ Արցախում ապրում է Բաքո Սահակյանը, Մինսկի խմբի հրամանատարները ու Կասպրշիկը, չէ՞։ Դրսի վրա նրա ասում ուրիշի բան է, հրամանատարները անտեղ փոխվում, ապիկ չեն ասում, դեմին սովորեն։ Ոքի մեր զինվորները չեն։ Մենակ կոստուների բանվ են տրաբերում, էլի ոչով, իսկես ասենց։ Իսկ սա կարևոր է մի բանի կանձը, շատ լուրջ խնդիր, որովհետև դրսի մարդը նույնը ձեր վրա վերցրեք, եթե ինչ-որ մի տեղ կոնֆլիկտ է կատարը իրականացնում, ռազմական կոնֆլիկտ, ձեր վրա էմոցիոնալ ազդեցությունն ապացուցում է ամենի շուտ այն դեպքում, երբ որ դուք այդ տեղի մասին գիտեիք, որ դուք պատկերացնում եք, որ դա կոնկրետ ինչ-որ մի տեղ է, որտեղ եք լուսանկարները եք տեսնում, ասում եք, բայց ես ինչ ապավել մանկա։ Իսկ եթե դուք տեղանքի մասին չեք լսել, եթե դուք քարտեզի վրա չգիտեք դա որտեղ է, եթե դուք այդ տեղի մարդկանց մասին չեք լսել, չգիտեք որտեղ մարդիկ են ապրում, երեխեք, իսկ դա ինքնաստինքյան գիտակցության մեջ չի մտնում։ Դուք չեք էլ ընկալում եք կոնֆլիկտը։ Օրինակ դուք հետևում եք Սոմալիում իրականացվող քաղաքացիական պատերազմը։ Ադամը չէ ասում, բայց համաձայնենք, որ չեք հետևում, չնայած այդ երկրում դաժան իրականություն են կարող, ընդ որ Կոնգոյում գիտեք, որ արդեն հեսին քանի տարի է սարսափելի պատերազմ է գնում, կանիբալիզմով և այլն, իսկապես աննկարագրելի շատ վատ պատերազմ, բայց քանի որ Կոնգոն ձեզ համար չի եղել որպես ինչ-որ մի բնակավայր, որտեղ մարդիկ են ապրում, այլ զուտ քարտեզի վրա ինչ-որ մի տարածք է, դա
ձեզ չի կպտում, էլի համատարին որպենց է։ Համար որպեսի մարդիկ Արցախյան հակամարտության վրա ուշադրություն դարձան, որպեսի իրանք հասկանան, որ այնտեղ խաղ բնակիչներին են սպանում և այլն, բնակավայրը պետք է մարդկանց մեջ երևա, այս Արցախի համատարին որ ինքը բան կարող ցույց տա։ Մենակ ցածի անախ սարքերը ապարատների ֆոտոները եթե աշխարհը մենք դա տեսել ենք, ունիկալ ապարատներ են, մեկ ամբողջը իրենց տարբերվում է, մեկը մեկից տարօրինակ տեսք ունի, եւ իսկականից թեմա է, որ 144,000 թեմաներից մեկը ասացի, որ կարելի է դուրս տանել, ցույց տալ, ճանաչել Արցախը, ոնց որ ասեմ, դեֆակտ, հա, տեսանկյունից, որ այստեղ մեզ որ խնդիրը անդրեմ մեզ խնդիրը արդեն պետականորեն միայն լուծելու արժի, սա ամեն մեկս կարող լուծել, հա, եթե մենք ինքներս լիքը բանում ենք ցույց տալու Արցախի մասին, ուրիշ խնդրեմ, որ շատերը Արցախը չեն տեսել Երևանում ապրելով, հա, շատերը չեն պատկերացնում ինչ է հենց տեղ ստեղացի դրան։ Նո, ու վերջինը դա այդ սոցիալական ցանցերի ոլորտն է, որը ամենաբարդն է ինչ-որ առումով ինձ տեսանկյունից, որ այստեղ չկան ձևավորված մոտեցումներ, ավանդույթներ չկան, այսինքն եթե խոսքը գնում է դրանալների հետ աշխատելու, նման փոխհարաբերություններ գրելու, հիմա լավ թե վատ ինչ-որ կոնձ օգտագործել, օրինակ ունենալ պաշտոնականներ կամ արդյոք աշխատակիցները պետք է ունենան այնտեղ ներկայություն, որ ներկայանան հենց սոցիալական ցանցերում, որպես այդ կառույցի ներկայացուցիչ դիմարականները պետք է արդյոք հիմա Facebook-ում կամ Twitter-ում կամ Instagram-ում եւ այլն այնտեղ ներկայացված լինեն ու յուրաքանչյուր փնտրողը իմանա, որ օրինակ այս մարդը պնեի կապիտանը, օրինակ, հա։ Սա ոչ հարց է, որը ասեմ, այնպես չի, որ սենց հեշտ պատասխաններ ունի, որովհետև կախված է մի քանի կարևոր խնդիրների հետ։ Առաջինը բոլոր դահլիճներում կան իներցիոն ուժեր, հա, մարդիկ, որոնք օրինակ ապրում են 17-րդ դարում իրենց դիտակցությունով, մարդկա Տիգրան Մեծի ժամանակների մեջ լրվել, ու զարմանալ, որ պլյաժ չունենք։ Մարդիկ կան, որ սովետական ամենաբարդը, ուտերյան դեպքերում կարելի է արագ ցույց տալ, ինչ ոնց է։ 20-րդ դարի սովետական ժամանակներին են սովոր, հա։ Հատկապես ունեն զինվորականների մի մասը տենց են սովոր, իրանք համարում են լրագրողի մեկ միանգամից գլխից գյուլ ես, որտեղ ինքը խանգարում է, գաղտնիքները հայտնում, հաս հայտարարությունը, իրան ասպես սենց եւ ինքը սենց չի գրում, բայց ի՞նչ անես։ Նու պլաս հայտը չսպանում, բայց գնդալ ձերբակալ է, որ չխանգարի, հա։ Ցիտամին մենք իսկապես այդ մոտեցումները ունեցող մարդիկ կան, ու կա մարդիկ, որոնք համարում են, որ պետք է շատ ակտիվ օգտագործել այդ սոցիալական ցանցերը։ Հիմա այդ մարդիկ պետք է իրար հետ աշխատեն։ Ընդ որում այդ մարդիկ երևի թե կարող են նույն սենյակում են նստում, հա։ Ու եթե նայեք, օրինակ, ոնց է աշխատում մեր ՊՆ-ն կամ Ադրբեջանի ՊՆ-ն, կտեսնենք, որ այստեղ շատ յուրահատուկ ինչ-որ դիսոնանսներ կան։ Ադրբեջանի դեպքում ստեղ ակնհայտ մի սկզբունք է գործում, իրենք մի քիչ ուշացնով կտրում են այն, ինչ որ անում ենք մենք, գրեթե միշտ, հա։ Ձևաստվանության օր են հնարել մարտի 31-ին, եսին բան են, համայնքներ են ձևավորում լրիվ մեր ձևերով և այն և այն։ Նույնել էստեղ եղավ, եք թե նկատեցին, Արթուր Նովանիսյան ենք ծենք Facebook-ում դրած աջուձախ գլորում էր տեղեկատվությունը, երկու օր հետո իրանց ՊՆ-ն հայտարարեց, օրինակ Facebook-ում էջ են բացում, հա։ Կարծեմ ապրիլի 4-ն էր արդեն, եթե չեմ սխալվում, մենք էլ իրանք որոշեցինք նենց Facebook-ում ներկայանալ, բայց մերը չասաց ուստա էջը, հա, ուղղակի իրանց մահապրով հավատարկությունը վերցնում լծում են մեջը, որ անիմաստ բանա, հա։ Նույնը Twitter-ում գործողությունները, հա, այսինքն
ցանցերը ընդհանրում է դրանց ներքին մեխանիզմների լավ գիտակցում, որովհետև Twitter-ում, Facebook-ի պես չի կարելի գրել։ Facebook-ում չի կարելի Twitter-ի պես գրել։ Ու դուք գնաք Instagram-ը, մանկա Twitter-ում գտնեք բազմաթիվ պրոֆիլներ, որոնք ուղղակի Facebook-ին են կցրած, ու ինչ որ հարաբերություն են գնում Facebook-ում են գրում, ու ինքը ասում է գնում Twitter, որը չի կարդաց։ Այսինքն դա կան վիճակագրական ուսումնասիրություններ, որ Facebook-ից Twitter գնացած ուղղակի այդ ավտոմատները չեն կարդում այդ ուղղակի։ Այս որ այստեղ կարևոր է, որ հստակ դիրքորոշումներ լինեն, ինչպես պետք է աշխատեն պաշտոնյաները, որոնք ի պաշտոնը պետք է օրենք տեղեկատվական ոլորտում ներկայանան, հա, դա լինեն պատգամավորները, որոնք օրենք մտածեին այս թեմայի մեջ շատ ակտիվ, հա, ինչ որ մարդիկ կոնկրետ կային, որոնք կարող էին շատ լուրջ ազդեցություն ունենալ, հենց օրենք մեր Twitter-ի միջոցով, որովհետև դա գործիք է, որը դրսի վրա աշխատում է։ Հայաստանում չեն կարող Twitter-ը, բայց դրսի լրագրողները, փորձագետները եւ այլ որպես ակտիվ օգտագործում են, եթե դա պաշտոնական պրոֆիլ է, ու դա կարող է հասնել գործիք, օրինակ մեր ԱԳՆ-ն ու Արցախի ԱԳՆ-ն բավականին ակտիվ օգտագործեցին այս քանի օրերի ընթացքում իրենց Twitter-ան գործիքները, ու բազմաթիվ լեզուներով ինչ-որ տեղեկատվություն հասցնում էին այստեղ, հա, որը կարևոր էր, այսինքն եթե ԱԳՆ-ի կայքը չէր կարողացում, ապավազն գիտեի, որ Twitter-ում դիվանագետները հենց լավ ակտիվ ու ասես ագրեսիվ աշխատում են, բայց այս ամեն ինչը ձեռք օդի վրա էր արվում։ Օրինակ այսօր ես հենց գալու տեսա, որ դիվանագետներից մեկը մի հատ ֆեյք նկար էր դրել Մալադոնա, չգիտեմ տեսել եք։ Ու իբր Մալադոնա գրել է «Ես եմ Արցախը»։ Ես եմ թղթած, եմ երջանիք եմ ուսանդած։ Լավ չէ, դիվանագետը տենց բանել պետք է չանի։ Մենք կարող ենք դնել տենց հիմար բաներ անել, բայց դիվանագետը պետք է չանի, ու այս ամեն ինչը պետք է ինչ-որ հստակեցված լինի։ Վերջ-վերջ, օրինակ մենք դիվանագետները եւ զինվորականը պետք է ձեռնարկ ունենան, որտեղ գրած են Twitter-ում գրել, «Ես անել, ես չի կարելի անել»։ Իսկապես, օրինակ պետ դեպարտամենտը ունի, Պենտագոնը ունի, որոնք կարող ենք մտնել Պենտագոնի հետ ձեռնարկել բաց դրված հետաքրքիր կարող ենք կարդալ, իրենք մանրամասն սոցիալական մեդիաներին աշխատանքը իրենց աշխատակիցների կողմից բաց դնում են, թաքցնելու բան չունեն, որտեղ հավաստապես հենց ջուր գաղտնի գործունեություն չի։ Այստեղ կարևորը թե այդ գործիքները մարդ որքանով բաժակ առանում օգտագործել, հա։ Նո, ու բնականաբար այդ վերջինը այն է, որ ընդհանուր առմամբ միջին հայ օգտատերը, հա, ինչպես է վարում այս դեպքերում։ Այստեղ իհարկե մի քանի կարևոր բան կա։ Այերոր Սովետում է մենք սենց ջուրը ազրակ մարդիկ չենք բերում, հատուկ կագեբերի աշխատողներ, որ ճանտին չթույն է։ Հա, սոցիալական ցանցերով իրականում ինչ կարող է մարդ անել։ Ավելի շուտ էստեղ պետք է սկսեն նայել, թե ինչ մարդ պետք է չանի։ Այդ չտարածի ինչ որ ինքը չգիտի դա ճիշտ է թե չէ, որովհետև սոցիալական ցանցերը մի կարևոր մի հատկություն ունեն, որը շատերը չենք գիտակցում։ Նույնիսկ օրենքով, Հայաստանի Հանրապետության լրատվության մասին օրենքով, դու բոլորը դադիսանում եք լրատվամիջոց։ Օրենքը տենց ապելված, որտեղ ու յուրականչուն աղբյուր, որը պարբերաբար տրամադրում է տեղեկատվություն բոլորի համար, այսինքն բոլորը չէ, մի քիչ խախեցի, ով որ բաց ակրում, ով որ կելերի համար ակրում, մի քիչ վիճել իրա, այս դեռ կարվա դատարանում է համացուցիչ դիտվի, բայց եթե դու բաց եք պավլիկա ձեր պրոֆիլը, Facebook-ում, ադնակը լասնուկիրում, նույնիսկ Mumble-ում, եթե ձեր պրոֆիլը բացատրված, եթե դուք այդտեղ հեռախոսներ եք անում, դրանք ամբողջությամբ լրատվամիջոց են հանդիսանում։
Եթե դուք դրոզբոքսով բաղկա եք շերանում ու այդ գրում եք, որ կարակ մտնենք քաշեք մեջից բոլորը, դա այդ բաղկան հանդիսանումա դրատվամիտուց։ Երկեն ինքը չափազանձատ եմ ասում, բայց համաձայնենք, որ մենք ամեն մեկս զլում ենք հանդիսանում, որովհետև եթե դուք ճիշտ դնում եք, գրում եք, ու ասում եք, ես օրինակ գիտեմ, որ սենց է, առավելս եսօր դուք տեսել եք ջո մարդիկ կան, որ գցում են ջոյմեն 27847 հատ շեր կա, ինչ-որ մի բանի, հա? Խաղաց ժամանակներում լրատվամիջոցները երազեն, որ իրանց այդքան շատ մարդ կարդան, չէ՞, ոչ միայն online համարը։ Ես գաղտնիքով ասեմ, որ հեռուստաընկերությունների մեծամասնության լուրերը ավելի քիչ մարդ են, քան ձեր պրոֆիլները հիմա ամեն մեկի առանձին առանձին, հա, այսինքն կար, որ լսարանները 2-3000 է մաքսիմում ասում։ Հենց որ դուք պարպետ այն անձնել, որ ինքը ինչ օրալում լրատվամիջոց է, եւ դա նաեւ ենթադրում է պատասխանատվություն, այսինքն չտարածել են, ինչ որ դու համոզված չես, որ ճիշտ է, ու ամենավազն չես փորձել ստուգել, հա, կամ գոնե աղբյուրել, որ ինքը վստահում ես, այստեղ դա կարևոր է, հա։ Իսկ այն մնացածը արդեն, ոնց որ ասած, ամեն մեկի ինքն է որոշում, կամ մարդիկ, որոնք գնում են ադրբեջանցիներին են այգում, ինչերս դա մեր մեջ ասած ձերի գործիք է, որովհետև եթե դուք լավ քաղցրին, կարող մի հար հոգու շողուրից գցի, չէ, բայց ուշ, ես ռեալ ձերքը գիտեմ, որ մարդուն եկել ընկան եմ քֆուտ տվել, որ ինքը դատարել է դեպել ուղղակի, իսկ դա համաձայնենք, եթե համատարած դմիտ է գրում, կարելի է ինչ-որ ապով հաղթանակ համարել բազմացային զորքերի վրա։ Գիտեք, այդ բազմացային զորքեր արտահայտություն կա, չէ՞, այն որ մարդիկ իրենք ոչինչ չեն անում, շատ ձեր են անում, որ ասեն բազմացային զորքերի ներկայացուցիչ, ինչ ես դաս մենակ լայք ու շեյեր ես անի, բայց կան լուրջ ուսումնասիրություններ վիճակագրական, որոնք թույլ են տալիս ասել, որ բազմացային զորքերը իրականում էֆեկտիվ են շատ։ Այսինքն, եթե դուք լայք եք անում, կոմենտ եք անում, շեյեր եք անում, իրականում դա անբավություն ու մոլախոտային բան չի գործունեություն, հավելելս երբ պատերազմի մասին է խոսքը, որովհետև տեղեկատվությունը սոցիալական ցանցերում մուլտիպլիկատիվ դրույթ ունի, որ ինքը շատ արագ դուրս է գալիս այս մեր նեղ խմբի սահմաններից։ Եվ նույնիսկ եթե դուք ուղղորդված չեք, այնպես շատերը հա, օրինակ Պատիկանը ուղղորդված, օրինակ ինքը ծանոթներ ունի Իտալիայում, Մոզամբիկում եւ Կոլումբիայում, եւ ինքը իրեն ուղարկում է, որ ասում է անվածած ճավատած, անհավատա։ Ու դա իրական աշխատում է, որովհետեւ կոլումբիացին հեչ անտանում չի, որ իմանաս թե ինչ է կատարվում, առավելես պատմական իրադարձությունների հավատացեք, որ աշխարհի մեծ մասը նա չգիտի Հայաստանի մասին, եթե չեմ ասում Արցախի մասին կամ Ադրբեջանի մասին, դրա համար բացատրելը ամեն մեկը եթե մի 20 հոգու բացատրի, այդ դեպքում ձեզ 40 միլիոն մարդ, հա, չգիտեմ քանի հոգի ենք ասել։ Բայց նաև այն է, որ տեղեկատվական հոսքերը սոցիալական ցանցերում իրենք ձևավորելու բանում են, հատկություն, այսինքն եթե շատ մեծ քանակի մարդ ճիշտ ձևով ինչ-որ նույն բանը է տարածում են, դրանք դառնում են նաև ինչ-որ տրենդեր, որոնք սկսում են ազդել մեր ներխմբից դուրս գտնվողների վրա, այնպես որ բազմացային զինվոր լինելուց կամաչը պետք չի իրականում լավի գործը։ Կարող գիտեք միշտ ակսին ես երբ ես կանի վերա դանդարն եմ, ամենի շուտ երբ հարցեր կնեն, փորձեմ հարցերին պատասխանել, որտեղ շատ դժվար է բոլոր ուղությունները ինչ-որ մանրամասն ներկայացնելը, եթե ինչ-որ բաներ կոնկրետ հետաքրքրում են, դուք խնդրեմ քեզ ուղը բանտա։ Հա, այստեղ հարց ունեցող անունը Էյովա սկսվում, Էյովա Բերջան։ Բարև ձեզ, շնորհակալություն նախորդության համար։ Իմ
ուղղակի ինչ դրսա, ախոր է ծնկալիսա, մենք թավիշի ժամանակավոր առման լորջ տրեցինք ու բարևատավար թանիշի շատարակմյանք են վերցրին, կովիտ ասաց սրոցին պեպինած, բայց ամեն դեղքում էլ հետագայի համար, ոնց է պետք լուսաբանել ժամանակավոր կորուստներ ֆրոնտում, օրինակ Լևիտան ենք ոնց էին 45 տրի ձմեռը լուսաբանում, որ միևնույն ժամանակ և ուտոպի մեջ չգցնի ժողովրդին և նաև չխաբեն։ Թանիշի շուտ ընդհանրապես շատ բան է եղան այնց կաթվական տեսանկյունից, այն որ մեզ չեմ կարծում, որ լավ հաջողվեց ցույց տալ աշխարհին քաղաքացիականների սպանությունները։ Այս թեման բավականին թույլ գնաց, ու ինձ թվում է այստեղ պրոբլեմը հենց այն էր, որ լրագրողներ դրսից չկային այդ պահին։ Մյուսները ասեմ, ինձ ձեր ասացին հանրատանալ, հիմա Թանիշի շուրջ է մի հետաքրքիր բան են կատարվում, որովհետև Ադրբեջանում հիմա Թանիշը ներկայացնում որպես իրենց կողմից գրաված, հենց լրագրողները Թանիշից բաներ են տալիս, ռեպորտաժներ, այստեղ մեջներին ցուցանակ է, ադրբեջանական գրանցավոր Թալիշը ադրբեջանական է, չգիտեմ որտեղ են նկարում, ամենանամանականությամբ ինչ-որ գյուղերից մեկն է, որոնք մերոնք դրել բարի ընդվել ես ընթացքում, ինչ մասին դրանք համար միաժամ խոսում, բայց այն կողմերի գյուղեր կան, այլանդակ վիճակում մեր հայրենի ազդեցության տակ, բայց մեր դեպքում իհարկե այստեղ շատ լուրջ պրոբլեմ է հասկացել, շատերը չեն նկատել, որ պնդային այն հավատարմություն եղավ, որից հնչեց, որ Թալիշը ազատագրված է, չնայած մինչ այդ խոսք չկա, որ Թալիշը գրավել է, ինչը ստի շատ սխալ է։ Մի բան է, եթե դու ինչ-որ կորուստներ ունես, որոնց մասին չես հայտնում այդ պահին, որովհետև օրինակ ունես խնդիր, բնակության այնտեղից ատահանելու, որ խուճակ չսկսվի, որ ճանապարհները բաց լինեն եւ այլն, ոնց որ ասած մարդիկ դուրս գան, դուրս դրա մասին խոսած, հա, ոնց որ օրինակ փուչիկների դեպքում եղավ, օրինակ, այդ հիշում եք։ Լավ, ուրիշ թեմայից է կամ ուղղակի հիշեցի, Համատեղության հրապարակին պայթած փուչիկների պատմությունը, որը շատ էշ պատմություններ իրավունք անում, բայց այստեղ մի կարևոր բան կա, որ համերգը շարունակեցին, ինչու ուստի ճիշտ է, որովհետև եթե միանգամից շուխուր գցեին, որ ժողովրդյան ծերվ է բան այն, սա փողոցները փակվել էին ու շտապողությունը պարզապես չկարողանար մտնել հրապարակ, որ մարդիկ այնտեղ ժամերով կրվել էին այլվացներով։ Այս էլ են դեպքեր կան, երբ որ դու կարող ես արդեն ուշ տալ տեղեկատվությունը, որ այդպիսի ինչ-որ ձևով կօրինակ ռազմական գործողությունները ապահովես եւ այլն։ Բայց հայտնել, երբ որ արդեն ազատագրված ընդհանրապես չասելով, որ վերցրել էին, ինձ թվում է այդ ծայրահեղ սխալը ընդհանրապես բնական իհարկե այդպես սխալներ հասցրեց շատ տա։ Ուղղակի տեղ մի տակ շատերը չէին նկատվում, մարդիկ այդքան շատ մանրամասն չեն կարդում, հետո այնքան իրավիճակը արագ էր փոխվում, ուրեմն հին սխալները չէին ֆիքսում, բայց օրինակ այդ նույն սմերջի հրթիռի պատմությունը, որ սկզբից հրապարակվեց հին նկարը, որ Ուկրաինայի սրճակալից են Դոնբասից, որ ադրբեջանական հրթիռը չի պայթել ու ներկայացրեց բռի ինչ-որ ինտերնետ գուգլից քաշած նկատել է, ցենտ բաներ ընդհանրապես չի կարելի անել, որովհետև ոչ միայն ծառայանքի տեղ է տալիս այն կողմից, բայց նաև վստահությունն է գցում ներսում, այսինքն մի անգամ խաբելը հետ կա, որ հետո 10 անգամ քո ճիշտում չհավատան, այնպես որ այնպես բաներ անելուց առաջ պետք է մտածել, կամ էլ պետք է վարվել ոնց որ Ադրբեջանում, այսինքն բոլոր լրագրողներին նույն սուտը ստիպել գրել, այդ դեպքում հերքողներ չեն լինում և երկարաժամկետ կարելի է շարունակել ստերը տարածել, ոնց որ օրինակ
հիմար, ադերբեջանում, որ համոզված են, որ տավիշիր են ձերկում են, մատավիսն էին են ձերկում, ու մի շատ այդ բնակավայրներ, իմ ասյաններ չեն տարիս, երևի չեն կարտեզ իրեմ անում են, որ ասեն, դեռ չեն կողնորշվել, բայց ադերբեջանում այստեղ իրենք երկար ժամանակ չայական վիճակ են գտնվում, որովհետև չունեն հնդիմադիր ծրագրերներ, չէ չունեն, բայց պահանջում են իրենք, ու Facebook չունեն ընդերը տեսանքյուն։ Ու իրենք կարող են կարճաժամքի հետ ուզած բանը հոգտել առաջ, ուսուրասած կասեցնով էլ հերատական ուսիր առաջվան չկա, կան ինչ-որ տենց խելքը գողի նրագրովներ, որոնք դեռ մնացել են, բայց իրանք հիմնական լռում է, եթե մնայք, ուղղակի գերադասվեն ընդհանրապես չխոսել, որովհետև ենթադրում եմ, որ նաև վախ կա ոչ միայն պետական կառույցների կողմից ինչ-որ պանջիչ գործողություն, այլ ուղղակի անգամ հայրենասեր ադրբեջանցիները արձերը լուծեն։ Այնպես որ այս պահին ադրբեջանը վիճակ ենպես է, որ քննադատական կարծիք չի հնչում, այսինքն ինչ-որ մարդկանց մեջ մնում այդ կարծիքը, ինչպես որ փորը մնացել է տեսանկյունից, բայց հիմնականում իրենք համոզված են, որ Արցախից բավական լուրջ հատված բնակավայրեր են գրավել, ու որ հաղթել են, որ զոհեր համարյալ չունեն, ու այսպես իրենք ինչ-որ ժամանակը կարողանան կառավարել դեր կատարական ոսկերը, ուրիշ բան, որ ինչքան ավելի շատ են սենց փակվում, այնքան են պայթելու անդը ավելի շատ անում է, որովհետև օրինակ նույն զոհերի քանակը պահել է այս պահին, իհարկե շատ դժվար է լինելու, որովհետև օրինակ անցյալ սրացումների ժամանակ սահմանին իրենց հաջողվում էր կան զոհերի մի մասը թաքցնել, ընտանիքներին ինձի վախացում են, կաշառում են և այլն, այսինքն եթե 10 հոգի ազգում, իրենք 3-ի մասին խոսում են, կամ 2-ի մասին խոսում են, որ զոհվել է, 3-ի մասին ասում են, որ ձուկ էին բռնում, մնքել են ջուրը, ու լողալ չգիտեին ու տենց մահացան, այն 5-ի մասին ընդհանրապես չեն խոսում, բայց քանի որ իրենց մոտ հիմա խնդիր կա տասնյակների, եթե որ հարյուրավոր զոհերի թաքցնելուց, զոհերը ակնհայտ շատ են, որ միայն հայկական կողմի լուսանկարները հրապարակված ու չհրապարակված, ու մի 70 մարմին, ոնց որ ասած կարելի է իդենտիֆիկացնել, այն բնական նրանք են, որոնք մեր հսկողության տակ են ինչ-որ չափով գտնվում։ Իհարկե այստեղ պրոբլեմ լինել, այս թեմայից դուրս շեղվեցի, բայց ասեցի ասել։ Ձեզ շնորհակալություն, որ շնորհակալություն ինֆորմացիա եւ բազմակողմանի ներդրության համար, հարցս հետեւյալն է. Ամսի 1-ից 5-ը դրավ կոնսոլիդացիա, ինչպես մեր Հայաստանում, այնպես էլ մեղադելիթոնային հատ, բոլոր արդյունքներում, չգիտեմ, մարդիկային, որոնք խմբեր են ստեղծում, մեկը մեկին պոստերին անում, կոմենտներ են տալիս, մարդիկային կոնկրետ եւ ուսանողություն շատ ակտիվ մասնակցում են, ամեն ինչ որ թարգմանություն են տարբերակներից եւ այլն է։ Ձեր կողմից կամ արդյոք որևէ մեկի կողմից հիմնվելով այն ամենի վրա, որը որ տեղի ունեցավ, կա այնպիսի ծրագիր, որպեսզի կոնկրետ այդ պարագաներում լինի կոնկրետ tutorial, այսինքն գործառնությունների շարք, ո՞նց է պետք անել, ինչպիսի խմբեր է պետք սարքել, խմբերի մեջ ինչպիսի կառավարում լինի, կամ ուծ է Facebook-ում պետք այդ խմբերը անել, ինչ-որ համակարգում է լինի, ու կարծում է դեպքում շատ ավելի նպատակային է, շնորհակալություն։ Գրեք, ինչ-որ բաներ կային նախ պատրաստած, բայց իրավիճակը, օրինակ, իմ տեսանկյունից բավականին ես ուրիշ ձեր եմ պատկերացնում, վատ իմաստով։ Որոնք ես պատկերացնում եմ, որ եթե պատերազմական իրավիճակ սկսվի, ստեղ հիստերիան ինչ-որ աննկարագրելի մակաբրատներ է ասնում, ու ավելի շատ ինչ-որ պատկերացնում եմ, թե ոնց հետ ուղղությամբ աշխատել, բայց ոնց ցույց տվել, որ լավ հակառակը եղավ, որ միշտ չի, որ պատը անում չես, հիմա ինչ անես, մենք կարողանում որ լավ անում են, ինչ անես, ու շատ դժվար է, որ կես ենք 560 մնքի, ասում ես ուզում եմ մի բան անեմ, եվ այն է, նաև ստեղ խնդիրը, որ համակարգելու
հարդ կան, որը ես ակայնց խնդիր է, որովհետև այդեր կան էլ հեշտ չէ նախորդ պատրաստել, որովհետև հիմա մի քիչ ունիկալ վիճակա, երբ օրինակ շատ խորը դիմադիր մարդ կարա, հանրապետական ինչ-որ կուսակցության ներկայաց չէ, ծստի միասին ինչ-որ գործ անի, որը ոչ առաջ է եղել, ոչ էլ մի քանի օր հետո կլինի, իրական պետք չի պատկերացնել, որ մեզ մոտ սենց այս վիճակը շարունակվելու է, ավելին ասեմ, որ փորձուց հետո, որ այս երբորի վիճակին հետո կարծեմ խորը դեպրեսիա հակառակը, հիմա սա սկսելու են կիրք կնդրել, որ բաց գան իրանց։ Մարդումը ցանկություն կա հիմա բաց գալ, որ ինքը հիմա մանանալու, թե որ մոմենտով ինքը ավելի լավ իրանք սկսի բաց գալ, որ իրանք խաղում էին այս կան ժամանակ, կամ որ իրական ենք կրվել ենք, կամ որ մեզ կցեցին, ամեն մեկը նայց որ նայց, մարդկա որ Ռուսաստանը շատ տարակում, կմտածի որ ռուսները մեզ կցեցին, մարդկա Սերժը լա տարակում, ասի Սերժ, Սաշիկը դեն միշտ մեզ դրոքի տարակում, այնպես որ երերի տեկա մի հատ նորից բերանայել, որովհետև այս ցանցը, համացանցը, ու այդ տեղեկատական ոսկերի ահրելի քանակը, որակը, որ հա փոխվում է, ինքը նաև անընդհատ որակվել է, այսինքն եթե նախորդ օրինակ մենք մի տարի առաջ ինչ-որպես կարողս հավաքվեին, գործեին, թե ինչ ենք անելու, հիմա շատ բաներ չէին աշխատի, որովհետև օրինակ մենք սոս ցանցերի մեջ մեխանիզմները փոխվել են, օրինակ կամ ինչ-որ սոս ցանցերը ավելի առաջ են ընկել ու ավելի ազդեցիկ են դառել, քան մյուսները եւ այլն, այս ոլորտը որ անցնում է վերանայմի, նաև շատ պետք կոնցեպտուալ հարցը, որին պատասխան ես հիմա չունեմ, այլ հարցը նաև ով պետք է այդ անի։ Մեզ մոտ իրականում շատ տարբերվում է Ադրբեջանից։ Պատմականորեն տեղեկատվական պատերազմները 2000-ականներում երկու կողմից էլ վարվում էին անհատների կողմից, ձևավորված խմբերի կողմից։ Պետությունները առանձնապես ներգրավված չէին այս ամենիչում։ Հետո Ադրբեջանը սկսեց համակարգ ձևավորել 2000-ականների, այսինքն այսպես ասեմ, Հեյդարի մահվանից հետո Իլհամ Օրեկան ինքը սկսեց ինչ-որ ավելի ինստիտուցիոնալ սարքել, ֆոնդեր բացեց տարբեր եւ այլն, հասարակական կազմակերպությունների դաշտը բացացի փակել, դարձրել վերահսկելի, հետո հատվական դաշտը փակեց, որով ամբողջությամբ Քարոշչյան ոլորտը դարձրեց կառավարելի նախագահականից։ Իսկ երկու տարի առաջ ընդհանրապես նաև այդ համակարգն իրանք միատել կոտրեցին, այսինքն կար օրինակ Էլնուր Ասլանով միատկար, որը իրենց Քարոշչյան պետք էր, որ երիտասարդ է, անգլերեն ճարպատալով խոսում է, արևմուտքում սովորած է, որ փորձում է ինչ-որ նոր մեթոդներ ընցնել, ձևավորել էր օրինակ շատ մեծ երիտասարդական բանակ Թվիտերում, ու փորձում էր Հայաստանի դեմ աշխատել, շատ ձև կարգավորված ձևերով, հա, բայց երկու տարի առաջ այդ համակարգը քանդեցին իրանք ներսից, նորի ուրիշ պատճառներով Թուրքիան երբ որ սկսեց Ֆեթուլլահ Գյուլենի դեմ պայքարը Էրդողանի, չգիտեմ, եթե չէ, Գյուլենը դա այս շատ սպեցիֆիկ ավանդավորական ուղղություն է, մահմեդական, Գյուլենիստները բոլորի այսպես գուրուն Ֆեթուլլահ Գյուլենն է, որը ախտի բերել է Էրդողանին իշխանության, ընդ իրան իրականացրեցին ու իրար սկսեցին տողը, դրա պատճառով դատական համակարգը սաղ քանդեց Էրդողանը ոստիկանական Գյուլենիստներին հանի մեջից, որովհետև ակնկալում էր, որ կարող է իր դեմ հեղաշրջում լինել։ Ադրբեջանը մեր բախեցան ու մեր բախից այդ իրենց Քարոշչյան համակարգի ամբողջ ղեկավարությունը Գյուլենիստներին ու սրանց սաղին ռադարեցին ու եկավ բերելով Ալի Գասանևը, որը ոնց որ պոմիդոր վաճառող է Ֆեսլից,
հասարակական ձևերով աշխատում։ Իհարկե, այն ստեղծված կառույցների մասը շարունակում են աշխատել, հատկապես նրանք, որոնք արևմուտքում են, լոբիստական ադրբեջանական կազմակերպությունները, որոնք հողերով օգտագործում են միջնորդ լոբիստներին և ազդեցություն կարող են ունենալ այդտեղ, չնայած այնտեղ էլ բավականին մեծ բանակ դուրս եկավ այս ամեն ինչից։ Բայց այս ամեն ինչը չեմ պատմում, որ հասկանալի որ Ադրբեջանը ամբողջը այսպես վերևից ներքև ուղղայած կառավարելու դարձած։ Հայաստանը փաստացի, ոնց որ ասեմ, պետական համակարգը, ոչ պետական, այս ամեն ինչը ինչ որ սենց մի կողմից հլավա խառը, բայց այդ հլավը լավ աշխատում ինչ որ հարցերում, որովհետև ուղղայած կառավարումը պրոբլեմատիկա նրանով, որ մի պոմիդոր վաճառող կարողա համահամի, այսինքն ինքը սենց բանորոշի, որպես մնացածները բան չունեն։ Այս դեպքում, որ մեզ մոտ է ձևավորվել այս համակարգը, ինքը հենց ցույց տվեց իր պենսիոնատությունը հենց այս օրերին, երբ որ անում ենք ինչ որ իր ուղղությամբ փորձում էր ինչ որ մի բան անել, ու մենք բոլորս ազգովիտ ման էինք գալիս արտ գործնախարարին, իհարկե շատ խառը վիճակը մեկա էլի լավ չի, ինչ որ ձևով պետք է հասկանալ ինչին ուշադրություն դարձնել, որտեղ ձեր կազմակերպել եւ այլն, բայց այստեղ մեկա կա մի խնդրեմ, այսինքն շատ կազմակերպված այդ խմբերը չեն կարող միշտ լինել, որովհետեւ պատերազմը ավարտվելու է, այդ սկսելու էլի ներքին քաղաքական պայքարը, որը նույն մեթոդներն են իրավում, ու դուք չեք կարող էլի ձևավորել խմբեր, որտեղ որոնք հավեր ՈԵԿ-ը, ՀՀԿ-ը, ՀԱԿ-ը ու անկապ ոչ կուսակական մարդիկ կարողանան ուսուցի տված միշտ այսպես կաննել, այս ապակին բանը ազդեցություն ճնշումը դադարեց, մենք պետք է սկսենք իրար մի ուտել, պարտավոր ենք մի գուցե տանել, բայց հիմա դենց արի մեջ։ Շնորհակալություն, բարև ձեզ, ես երկու հարց ունեմ։ Առաջինը ուզում եմ իմանալ ձեր կարծիքը ժամանակավոր հրադադարի սահմանման հետ կապված, այդ խաղաղության միջավայրի սահմանման հետ կապված, ժողովրդի խաղաղացելով, ու երկրորդը ուզում եմ հասկանալ միջազգային տեսարանի համար ձևավորած մեր կերպարը, Հայաստանի կերպարը ձեզ, ու ինչ պետք ներկայացնել միջազգային տեսարանին ու ինչ պետք չի ներկայացնել։ Նայեք, իրական խաղաղության պատկեր չկա այս ուրվադրությամբ, հավարելուց խաղաղացնելու խնդիր։ Գրեք, մի քիչ կարող ես շատ հեռվից եմ գալիս, բայց օրինակ ադրբեջանական հասարակությունը խաղաղության պատրաստ չի այսօր, շատ պարզ պատճառով, որտեղ իրենց 10 տարի սովորեցրել են, որ հայերը ոչ պենի ես թշնամին են, աշխարհի թշնամին են, որ ինչ վատման կատարվա այդ կողմից է կատարվում եւ այն եւ այն, այդ ատելությունը այնքան ուժեղ է, որը մենք կարող ենք տեսնել, հասկանալ, դա ոչ նորմալի սահմանից է դուրս, երբ որ զինվորի գլուխը գյուղից գյուղ փռացնում են, գյուղամեջ են բերում, գյուղացի քաղաքում են ծափ են տալիս, դա հիվանդության ակնհայտ ախտանիշներ են, որոնք կոչերով այսօր լուծել չի լինի։ Այդ հասարակությունը հենց իրենց քարոզությունը հիվանդը դարձավ։ Դա շատ շատ լուրջ պրոբլեմ է։ Մենք ունենք հարևան հիվանդ հասարակություն, որը իսկապես շատ պրոբլեմատիկ է։ Իհարկե այնտեղ կան շատ նորմալ մարդիկ, բայց իրենք այս պահին ազդեցություն չունեն ընդհանուր հասարակական կարծիքի վրա։ Այստեղ շատ բարդ է հասկանալ, թե ինչ կարելի անել, հա։ Մենք չենք կարող խոսալ այս օրերի խաղաղության մասին, որովհետև իրականում ոչ մի խաղաղություն էլ գլուխներից մեջ չկա, հա, այնքան ավելի ճիշտ հրադադարի ինչ որ պատկերացում եմ, որտեղ խաղաղությունը շատ ավելի լուրջ բան է, խաղաղության հետ այդքան խաղալ չի լինի, դրան պետք է շատ երկար հասնել, ու այդ 10 տարվա այդ ագրեսիվ բանը քարոզության ներքին, ինքը դենց հեշտ դուրս չի գա, օրինակ այնտեղ ասեմ, որ գերմանյան պատերազմից հետո դրա մասին շատ
խճել է գիտեն, որտեղ դա մասին դեռ չի խոսում, չի ցուցակերպում, բայց մի քանի տարի ողջ գերմանացի ժողովրդին ամերիկյան տենց պլաներ, որը կոչվում էր, բրիտանցի դա կոչվում էին գերմանական ժողովրդի վերադաստիարակում, կամ դենացիֆիկացիա էր կոչվում, և կարում է շատ կոշտ մեթոդներով, բոլոր գերմանացիներին ստիպում էին, տանում էին ավտոբուսները, որ իրենք քանդեն գերեզմանները, այդ կենտրոնացման ճամբարների, իրենց լողից սպանված մարդկանց դիակները ձեռքերով տանեն, նորից ուրիշ տեղ թաղեն, այդ վերած տանում էին, ժամերով նստացնում էին, նաև որ իրենք նայեն ֆիլմեր, թե ինչ էր կատարվում կենտրոնացման ճամբարներում և այլն, այսինքն շատ կոշտ մեթոդներով մեջներից անմեն են, ինչ որ 33 թվից մեջները նստացրել էր ֆաշիստական քարոզչությունը։ Ուրեմն ասեմ, դա քարոզչությունը ինքը շատ վատ բան է, որովհետև շատ դժվար է հետո մաքրել այդ ամեն ինչից։ Մեր մեջ էլ կա այդ ամեն ինչը, ներս չի, որ նրանք ադրբեջանցիք են քարոզչություն անում, ինչքան պատերազմական վիճակը սերվում է, այնքան մեր մեջ ավելի ուժեղանում է պատերությունը, այն կողմը հիշեք, որ 5-6 տարի առաջ այսպես չէր, 10 տարի առաջ առավելևս, իրավիճակը փոխվում, առավելևս, որ հիմա կան սերունդներ, որոնք կյանքում, իրական կյանքում, ոչ հայեն լեզվը և հակառակը ադրբեջանցի, ես չգիտեմ, ձեզ հաջողվել եմ տեսնեմ, ինչը տեսքով է նայում երիտասարդ հայերը կամ ադրբեջանցին առաջին անգամ հակառակ ազգի ներկայացուցիչն է, շատ տարօրինակ հայացք կա, որի մեջ վախ կա, ագրեսիա կա, նախնան կա, որ մենք էլ ու փորձի ինդուտի ես իրա քիթը կծեմ, հա, ինչ որ նույնիսկ անհավատության բան կա, որ չի հավատում, որ իրական ծա ադրբեջանցիա, երևի բանա, ուզբեկը ապակի իրան ադրբեջանցու տեղերը, որ ադրբեջանցի իրական չի կամ հայ, առավելի հասա։ Հենց որ մի քիչ երևի շատ փիլիսոփայական պատասխանեցի, բայց այդ կարևորը այն է, որ իրականում մենք խաղաղության վիճակին չենք եկել, և ավելին ասեմ, ստեղ ամենամեծ պրոբլեմներից մեկը այն է, որ վերջին 3 տարվա իրավիճակի փոփոխությունը շատ ուժեղ փոխել է մեր պատկերացումները պատերազմական վիճակների մասին։ Հա 5-6 տարի առաջ, երբ կրակում էին ավտոմատներով, յուղերի վրա մենք սարսափում էինք, հա։ Հիմա երբ որ հրետանով չեն կրակում, ասում ենք լավ, ընդամենը ականանետներ են, հա։ Այս վերջերին ավելի պատ է իրավիճակը, երկու հոգի է զոհվում, ասում ենք նորմալացվում է իրավիճակը, 10 օր առաջ երկու հոգի զոհվելը սարսափելի բան է, հիմա մենք ինձև շատերը ասում են լավ գոնե երկու հոգի է զոհվել, հա։ Այսինքն մեր ընկալման անգամ շատ տեղը փոխվել, ու շատ վատ ուղղությամբ է փոխվում, այս երկե պրոբլեմը, ասեք պրոբլեմն այն նրանը, որ այս պրոբլեմը մենք մենակ ուծողը չենք, որտեղ ինչքան մենք ուզենանք խաղաղության գալ, այնուամենայնիվ այս թույլ չի տալիս։ Բայց մի հարց ունենք։ Ինչպես ենք ներկայացված։ Նայեք, ինչ պետք չի ներկայացնել, հարցը եթե ընդհանրապես հանենք, ստեղ մի հատ թյուր կարծիքա վերջերս ձևավորել, որ սա խոսում է ներկայացնական պատերազմների ժամանակ մասին, նույնիսկ ինչ որ լրագրող եկա, մենք որոշում ենք ներկայացնական պատերազմում մասնակցել, ինչ որ հարցը սուտ բաներ են տրվում, ասում եմ, բայց ես տենց հավաստում եմ ադրբեջանցին վրա։ Լրագրողը չպետք է մասնակցի ստեր տարածելով, հա, ես որպես օրինակ եմ բերում, հա, պետք է տարածել օբյեկտի իրականությունը, ամեն ինչ, չկա տենց բան, որը մենք չպետք է տարածենք, բարեբախտաբար մեր բանակը գլուխներ չի կտրում և այլ, որ մենք համաչենք տենց բաներից, ասենք լավ ես հիմա մի տարածենք, հա, այդ տեսանկյունից մենք այն դիրքերում ենք գտնում, որ ինչ-որ անորմալ բաներ չենք անում, նենց որ այդ խնդիր չկա։
Իսկ ոնց ենք մենք ներկայացված միջազգային համարում, այստեղ կան լուրջ խնդիրներ, որոնք ոչ միայն այն խնդիրները կապեն, որոնց մասին ես խոսում եմ. Մի շարք երկրներում քաղաքական դիրքորոշումը ազդում է նաև դատամիջոցների վրա, օրինակ ես չեմ ուզում շատ մանրանալ, բայց իմ կարծիքով, օրինակ Կրեմլի դիրքորոշումը, որ փորձում են պարիտետային ոչ մի կողմից չլինել, նաև իր հերթին բերել է նրան, որ Ռուսաստանյան լրատվամիջոցներ շատ կտրուկ իրենց բանը փոխեցին մոտեցումները. Այն ասեմ, ես տենց լուրեր գրեմ, որ պետականին մոտ լրատվամիջոցների լրագրողներին հետ են կանչել Ռուսաստանյան լրատվամիջոցները, այսինքն դու ինչ կաներ ուզենած ինքը շատ լավ է կանալ, ընդեղ հիմա կա քաղաքական որոշում երկու կողմին համասար վերաբերվում, այսինքն հիմա աշխատելով որ Ռուսաստանյան լրատվամիջոցները վերահսկել են շատ ավելի շատ, քան մեզ մոտ քիչ, քան Ադրբեջանում, հասկանալի է, որ ընդեղից արդեն շատ լուրջ բան սպասել դու այս պահին չես կարող, հա? Ես չեմ զարմանա, որ ինչ-որ պահի կարող նաև հակահայկական գիծ գնա, եթե մենք ինչ-որ, որտեղ հիմա քաղաքական որոշման հարց կա մեր կողմից, գնալ ես Եվրասիական միության հանդիպմանը Մոսկվան, թե չէ, ես ձեզ հավաստիացնեմ, եթե ստեղ հանդարձակի վերևներում որոշեն չգնալ, ինչ-որ սպասենք, որ Ռուսաստանյան մամուլը սկսի շեղվել մի քիչ դեպի Բաքու, որ ցույց տան, որ մենք մեզ պատիվ կանում ենք. Այնպես որ շատ կախված են երկրներից նաև, բացի դրանից, որ կա պրոբլեմ աշխատելու լրատվամիջոցների հետ, կա պրոբլեմ լրատվամիջոցները բերել, հետները նորմալ աշխատել, վերջի վերջը, եթե դու չես կարող ապահովել լրատվամիջոցների աշխատանքը քո մոտ նորմալ, իրանք կարող մյուսանքի չգան, ասենք բարոդիները, կգնան ուրիշ կարիվ կնկարենք, մեկը լիկը արյունք աշխարի վրա ցույցտալու բան կգնանք։ Բայց ընդհանուր առմամբ եթե վերցնենք, ինձ թվում է Ադրբեջանի սխալները այնքան շատ էին, որ ընդհանուր պատկերը մեր կողմից քիչ թե շատ հաջողվեց դրսում ձևավորել։ Ես հենց մի քիչ շատ քննադատական եմ խոսում, որ որտեղ լավ բաները սենց դրանց երևում են, էլի ավելի լավ է տեսնենք, թե ինչ է ինչի։ Բարի ձեր, շնորհակալություն հետաքրքրի դասակցության համար, իմ հարցը մի փոքր կապակցված է նախկին հարցի հետ, այլ եթե նկատենք սկզբնական շրջանում միջազգային մամուլը, օրինակ CNN, Al Jazeera կամ BBC-ին պրո-ադրբեջանական նյութեր էին տեղադրում, օրինակ, որ հայերը սպանել են այսքան մարդ, կամ ասենք հայկական սեպարատիստ ուժերը, հետո այդ բալանսը քիչ փոխվեց, որտեղ ասենք թե CNN-ը, Al Jazeera-ն սկսեցին ներկայացուցիչներին խոսացան Լեռնային Ղարաբաղի, ձեր կարծիքով այժմ ո՞վ է հաղթանակ տանում այս տեղեկատվական պատերազմում, և ինչպես կարելի է այնպես անել, որ օրինակ BBC-ն, CNN-ը պրո-ադրբեջանական նյութեր սկզբնական շրջանում չտարածեն և փորձեն օբյեկտիվ ներկայացնել իրականությունը։ Նրանպես տեղեկատվական ոլորտում ասելու ակնարկը մի քիչ շատ բարդ է, որտեղ իրավիճակը անթակ փոխվում է։ Եթե զինվորական է դառնում կանգնել ու օրինակ դիրքային շարժվել, այստեղ շատ անթակ լողում է իրավիճակը։ Ինձ թվում է, մեկը մեզ հաջողվեց ցույց մեր ուզածը ցույց տալ, չնայած կարող ենք ավելի շատ լավ լինել այս ամեն ինչը, դրա համար ես հարցնում եմ ավելի շատ մեր սխալների վրա աշխատել։ Ինչ վերաբերում է CNN-ը, չեմ կարծում, որ պրո-ադրբեջանական էր, իրենք նաև պարզապես ներկայացնում են Ադրբեջանի կարծիքը, իսկ Ադրբեջանի կարծիքը դրան էր, իրենք էս պատերազմը պլանավորել էին հենց այդ ձևով, ցույց տալ, որ հայերը ոչնչացնում են խաղաղ գյուղերը, որպես հարձակումը պատասխան է հայկական ագրեսիային, այսինքն իրենք փորձում են թարգել խաղաղ հնարավորությունը, անվտանգությունը։ Իրենց ամբողջ կոնցեպտը սրա մեջ էր, ուրիշ բան, որ պլանավորում էին մտնել խորը, որպեսզի տարածքները իսկապես վերցնեն, հա։
Անջազիրան ստում են չոր պահիր, որակի ընձոր հայկական լրատվամիջոս դարան են չոր մի պահիր, ու Հուսաստանյան լրատվամիջոսներն էլ շմեց, մասը ատմազն Ադրբեջանում շատ դժգոր էին իրենց աշխատանքից, այսքեն իրենց պետք էր որ պրո-ադրբեջանական լիներ, մենք իհարկե շատ մանտաժ ենք, որ ռուսները փաստացի որպես դաշնակից չէին լրատվամիջոցները, բայց նույնիսկ բալանսավորված ներկայացումը հովիտ մեզ էր աշխատում, որտեղ վերջերջով ագրեսիվ գործողությունները հենց կողմից էր գալիս, այսինքն պաշտպանողը միշտ ընկալվում է, մենք եթե հավասարվում ձեր հետ, պաշտպանողը մեկը ընկալվում է որպես պուպուշ, ասես ասենք, հա BBC-ի հետ նա բրիտանական մամուլը միած գլոբալ պրոբլեմ ունի, չէ՞ BBC-ի օրինակ այս վերջի բանը շատ հետաքրքիր էր, ինքնաս հովիտ մեզ էր ցույց տալ Ադրբեջանի ոչ նորմալ իրավիճակներ հասարակական, բայց բրիտանական մամուլի հետ խնդիր ունենք այն առումով, որ Բրիտանիան երկիրը, որը հենց նավթային շահեր ունի հենց Ադրբեջանում և ընդհանրապես ոչ մի շահ չունի այստեղից լավ իմաստով, և եթե նայեք իրենք այնտեղ հենց լրագրողներ ունեն, այսինքն այստեղ բրիտանական լրագրողներ չեն աշխատում, իսկ այնտեղ կա, ու օրինակ ուղղաթիրի դեպքում անմիջապես արտասահման գնաց BBC-ի են կողմից գրած տեսակետը, որը իրանք էին ներկայացնում, ու այսինքն մենք բրիտանական ուղղությամբ թույլ ենք օբյեկտիվ պատճառներով, որտեղ Բրիտանիան առնվազն այնտեղ ավելի է ներկայացած, չնայած եթե ասեմ, որ նույնիսկ աջակցում է, ես ձեզ օրինակ բերեմ, որ մի ֆիլմ էր BBC-ին պատվիրել վախտին հայկական ռեժիսորի պատերազմական վիճակի մասին, որտեղ ոչ ազատամարտիկներին հիմա ներկայացվել հիմա, տեսած կնենք երևի։ Այդ ֆիլմի դեմ լոբինգ հիմնականում արվում էր նույնիսկ ոչ թե Ադրբեջանի դեսպանական կողմից, այլ DB-ի կողմից, այսինքն այնտեղ անմիջական լոբիստներն են իրենք հենց Բրիտանիայում նավթային դիրեկտիվ, հա, նախկին բրիտիշ պետրոլիում։ Այնպես որ բրիտանական մամուլը զուտ այնտեղ շատ ավելի լուրջ է ներկայացված, ուստեղ խնդիր ունենք, ու պլյուս նաև արտասահմանյան մամուլում ներկայացվելու տեսանկյունից մենք ունենք շատ մեծ լուրջ խնդիր մեր մեջ, այդ խնդիրը հետևյալն է, հայկական լրատվամիջոցները աշխատում են Երևանի կենտրոն համայնքի համար, բոլոր լուրերը գրվում են Երևանի կենտրոնում ապրողների համար, ոչով, չէ, հետո հիմա լավ է, որ մազերից ինչ-որ նորություն են սկսել, 5-6 տարի առաջ ընդհանրապես մենք տպավորություն, որ մազերը ընդհանրապես լուրություն չունեն, հա, հիմա ինչ-որ մազային լրագրողներ են, այդ Երևան տեսանկյունից փոփոխություն ապրում են, բայց տեսեք, թե այն լեզուներով լրահոսները ստեղից ոնց են գրում Ադրբեջանից, Ադրբեջանը ունի մի քանի շահեկան պահ այստեղ, առաջինը իրենք շատ ռուսալեզու են գլխած, ու իրենց ունեն բավականին մեծ քանակի լրագրողներ, որոնք ռուսերեն են մտածում, ռուսերեն են գրում, մեզ մոտ էլ են մաթիկան, բայց իրենց մոտ այդ լրագրողները աշխատում են ամենաազդեցիկ լրատվամիջոցներում, մեզ մոտ արդեն տենց չի, այսինքն մեզ մոտ լրահոսը ձևավորվում է հայերեն, ի սկզբանե նյութերը գրվում են մեր համար, ոչ դրսի համար, հետո այդ նույն մեր համար գրված նյութը թարգմանում, ուշացումը ռուսերեն, էլ ավելի ուշացումը, ինքը թարգմանում է զարգրելի անգլերենով, որը միայն Ջամո և Կաշմիր Հնդկաստանի նահանգներում են հասկանում, որտեղ իրանք են ուղղված անգլերենով, ու այդ ամեն ինչ ուրեմն դուրս է, այդ ես ասում մեծամասնության մասին, հնարավոր բոլորի մասին չեմ խոսում, բայց ընդհանուր ուզանգված են նյութերի, ինչպես է, քանի անգամ եղել է, որ սահմանում լուրջ մարդեր են գնացել, բայց հիմնական նրանք երբ են, ադրբեջանցի հիմնականում ուրբաթ երեկոյն են սկսում, շաբաթ երեկոյն, որ խախանդել է ավելի տեղեկատվության տեսանկյունից, չի երևում, իրանք իրանց գործը ընդհանրեն կանում են, շատ կայքեր չէին թարմացվում այլ լեզուներում, որտեղ գործի չէին թարմանիշները,
weekend has coming. Հետո ինչ-որ կտնում էին սևալինց ման զարգահությունները տեսին բերում էին բան, ինչ-որ կիրակի իրիկուն բրահոսը սկսում են բնավանդրեն, եվ որ ամենչ արդեն վերջացած պան ստերից։ Հիմա հայում այլ այլ, ես այդ ամենին բարբաներ հիշացնեմ, ունեք 2008-ին մեր վերածամիջոցները ու դրայց առաջ, ունմարի դեկտեմբերի 20-ից, մինչև ունմարի 15-ը չէին աշխատում, բոլորը արձակուրդ էին գնում, և օգոստոսի 1-ից մինչև 25-ը, օրինակ ռուս վրացական պատերազմը մեր շատ վերածամիջոցների կողքով անցավ, հանգստանում է, ու դա հեն ժամանակ, երբ որ մերստեղից վտանք կան, որ ռուսական զորքը կարողանակ մի Հրաստանը, դա ռեյալ վտանք եթե չէ չգիտեմ, բայց առնվազն ամբողջ աշխարհի վրահոսերում քննարկում են, որ օրինակ կամ քորթիֆիզը համակոծում են ինքնաթիռները, որոնք վարձանում են Էրեմունի օդանավականից կամ Գյումրիից են արձանավազանը, ու այդ ընթացքում մեր դատավիճոցները կոպուլացիում էին կամ անթալային մեր ավելի դարձան, հետո եկան, ես ինչպես մի հատ չասեմ, որ դատավիճոցը օգոստոսի 25-ին առաջին նյութը դուրս եկան, որ եկան արդեն, ու գրեցին, որ Վրաստանում պատերազմն ավարտված է, և այդքան, հիմա երբ կան բան չի ամեն ինչ, ու շատ ավելի արագ մոբիլիզացվում, բայց վեզուները ընդեն խնդիր, ու նաև մատուցման ձևը, նյութը պետք այնպես մատուցվի, որ կանթացողը առաջին անգամ է թեմայի մեջ մտնում, հասկանում է ինչի մասն է խոսքը։ Մեզ որ թունդատ վերցրեք, լրահոսները կանթացեք լուրս ձեզ փորձի համար, երկե կան լավ լրագրողներ, որոնք համար են, ամեն ինչը մեծ մասը որ չունի տակը հիշեցում կամ նկարելու, ինչի մասն է խոսքը, որը դրա է, պատահաբար ես իմ Լենդրոշ Պիլիպոսյանը հրաժարվեց հանդիպել կոնֆլիկտից հետո, պատահաբար Պիլիպոս Լենդրոշյանից հետո ու էր, ինչ կոնֆլիկտեր, խիեն կոնֆլիկտեր, ով են նրանք, ավելք այլ պատահաբարներին նույնիս դեմրով ադեշվար շատերի տարվել, բայց այդ տեն նորություններ շատ են, չէ, համարդանին, որ թեք ահրենի կանակին ենց նորություններ կան, կամ են հարկանակ է, ինչ որ ահրենի կանակի բանը մեծրած, շո կոտի պես նյութիս նյութ վրում ա, ու դրսի ինչո մեկը բացումա, թե մենք սենք իրեկած սկրոլով նյութ հավերած, բայդ նորություն է, անալիտիկա չի։ Արևմտյան այդ տեսանկյունից, որ ռուսերը շատ ավելի արագ են աշխատում, դա փաստն է, որ իրանք ուղղակի իրացել լրագրողական ներուժը ավելի մեծ է, ոչ թե օրինակ ավանդերն են ասում, հլդավա չեն լսում, ոնց են գրում, մենակ պարտում ենք, ավելի խնդալու կլենք, բայց մեկ այդ է, ռուսեր են գնաց, արդեն թարգմանվում է, գնում են շատ մեծ գործակալություններ ունեն ռուսերեն ընդալելու հնարավորություն, հա։ Մարդու արտադրությունները պետական հայերեն են տարածվում, մինչև թարգման, հիմա հակարդեն խումբ է ձևավորել, որ առաջ թարգմանում են հետ են ուղարկում, ասում են օգտագործեք, ինչ ա։ Դե ների չկազմակերպվածության բանա, որտեղ կան են ձևները ուժը օգտագործեն, եթե չեն հասցնում, բայց ստեղ հարցը նրանն է, որ դու եթե հայերեն ես տարինյութը, դա հաշվի չկա, ինքը դուրս կկա, գոնե ռուսերեն ունի, ավելի նաբան նաև անգլերեն, որպեսզի դրսի լրագրողները հասցնեն վերցնեն, որ շատերը հենց բնայի կայքի վրա են ստացված, մենք կամ ավտոս նախարարության, դա ավտոս նախարարությունը ավելի շատ ավելի օպերատիվ է, տեսանկյուն եւ միակ նա, որտեղ լեզվի տեսանկյունից ավելի իրենք պրոբլեմ չունեն, իսկ ես անգամ ցույց տվեցի, որ վերսամբ լիքը լեզվի իմացող կա, այսինքն 11 լեզվով Twitter-ում կլցնում էին ձեզ աճում դա, այսինքն թույն աշխատում էին, բայց ոնց որ ասած որպես առաջատ անհատներ, այս ոչ թե կարուսել է։ Այսինքն ստեղ ես են խնդիրները, որոնցի մենք դրսերում Երևանը մեզ միշտ թելի ունենալու, որովհետև սա առաջ չպետք է նստի սպասի, մինչև մենք թարգմանենք մեր նյութը, հա, այնտեղ բանը հանդարությունները մենք ընդունեն կարճ առանց պաթոսի
թարգմանել, բայց փոքր նյուանսները, բայց ամեն մի նյուանս ժամանակ է խլում, իսկ պատերազմը ինչու՞ն է խնդիրը պատերազմը, իրավիճակը շատ արագ է փոխվում, ով ավելի ճկուն է աշխատում, ինքը ավելի շահիկադիրքեր են ասացվում, որովհետև մի բան կա, երկրորդ ասողը միշտ կրվում կամ հերքովը, որտեղ հերքումները չեն լսում, իրական լսում են առաջին հայտարարությունները։ Հենց որ ստեղ ընտրասը աշխատել տեղ ունենք, դենց չէ որ շատ վատարվեց, ուզմեմ ցույց տամ, որ խնդիրներ կան։ Շնորհակալություն, ես կասեմ, իրական տեսնում, հա, դինամիկը դիմքով, հա։ Իրական Շուշան է, ոչ գիտեմ այս թեմայի շուշ խոսելը թե չէ, բայց հարցը ձերաբերվում է այսօրվա ցույցին կապված Մինսկի խմբի հետ, Շուշաններ առաջ ծրեցի, որ Մինսկի խմբի համլավ ցույցի ժամանակ լինի։ Մի քանի հարցն եմ միանգամ ստամ։ Առաջին ես ընտրից եմ գալիս ու կարծիք կար, որ ձեր անունը ուղղակի գրածրել իվենթի մեջ, ուղղակի որ մարդիկ հավատան կան, ու դու հավատում եք դրանց, հատկապես որ դու դես կարծրել հասարակությունը կարծիք կար։ Ես մի անգամից ասեմ, որ հետո շարունակ եք։ Ես օգնել եմ իրենց, այսինքն նախնական կազմակերպմանն եմ մասնակցել, ինչ որ ընդհանուր գաղափարախոսական, բայց քանի որ խնդիր եղավ, մենք արդեն ստեղ ժամը պլանավորել էինք, այնտեղ էլ ինչ-որ անումով ճիշտ էր 7-ին ժամերը, որովհետև օրինակ դրսի մամուլի հետ աշխատելու խնդիր կա, այսինքն այս պետք է, որ դրա մասին տեղեկատվություն ունենա, հետո երեկոյան 7-ին արվեր կմեռներ հաստացի տեղեկատվական հոսքը, դրա համար որոշեցինք բաժանվել, ամեն ես ցույցեր չեմ սիրում ընդհանուր առմամբ, ուղղակի ոչ թե որ ու մի հատ որպես շարունակություն, իրականում այնպես պարզվեց, որ Մինսկի խումբը իրանց համլոացուլիսը հետաձգել են ու ժամը թոսին չի իրանց համլոացուլիսը, հետևաբար իր ենթադրություն արդյոք այդ ցույցը հասավ իրանի պատակի կամ դա չի ազդի ցույցին վրա, ու մեկ էլ ընդհանուր ձեր բարդիքը ինչքան էր էֆեկտիվություն, ինչ էֆեկտիվություն կունենա հիմա ցույցը։ Իրեք ցույցը գնահատելը դժվար է, որովհետև դիանագիտական ոլորտի հետ գործում ենք, ու այնտեղ բազմաթիվ հոսանքներ կան, որը մենք չենք տեսնում։ Հավատացեք, որ այս պահին են ինչ-որ բանակցվում է, դրա մասին գիտեն շատ քիչ մարդիկ։ Ոնց որ ընդհանուր առմամբ, օրինակ արցախյան հակամարտության շուրջ բանակցությունները, իրականում մենք շատ բանակ չգիտենք, Հայաստան մեր 5-6 հոգի ամբողջությամբ սաղ փաթեթը տեսել է եւ այլն, հա։ Սա առաջինը, ոնց որ եթե ինչ-որ մի բան լինի կամ չլինի, մենք չենք կարող հարցերս իմանալ, բայց ստեղ մի կարևոր բան կա, առնվազն արևմտյան ժողովրդավարությունների համար անչափ կարևոր են հանրային դրսևորումները կարտիքի։ Այսինքն, եթե դու ցույց չանես, դա սիգնալը, որ դու կարտիք չունես, այսինքն գոհ ես, որը դուք եթե խոսեք արևմտյան այստեղ աշխատող դիվանագետների կամ մեծ կազմակերպությունների ներկայացուցիչների, իրանք այսպես են աշխատել կարող։ Օրինակ, եթե կառավարությունը ջնջում բան արեց ու դրա դեմ ցույց չեղավ, ուրեմն առնությունը դա արձունում է։ Այսինքն, եթե դու տարեկան նստած դժգոհում ես, դա ոչինչ չի նշանակում, բայց եթե դու գալիս ես դուրս եմ գալիս փողոց ու դրա դեմ բողոքում ես, դա կարծիք է, որը պետք է հաշվի առնել։ Ռուսաստանի ներկայացուցիչը համոզված են, որ մեր կարծիքը իր համար այդ ցույցը ոչինչ չի նշանակում, որովհետև մենք Ռուսաստանում ցույցերը շուտով ոչինչ չեն նշանակում, գիտեք, հա։ Առավել ևս ավելին ասելու չեք կարող ցուցանել շատ դեպքերում, այսինքն դուք մինչև դա կանգնեք պաստարը բացեք, ձեզ կարավարին կտանեն, հա։ Բայց արևմուտքի համար այդտեղի հասարակական կյանքի, քաղաքական կյանքի ձևավորման մեջ բողոքի արդյունքները շատ կարևոր են, որովհետև արդյունք չանելը նշանակում է ներերը իրենց համար, որ մենք մեր մեջ կորոշենք ու արդյունքը պատրաստա յուրաքանչյուր կարծիքի։ Հենց որ ինձ թվում է սա կարևոր է։ Սա դեպքերում նույնիսկ կարելի է նաև գնալ ամիդոր գցել, զուգ գցել, որ ցույց տա, որ կարծիքը շատ ավելի լուրջ է, քան
ձեզ տանում է, շատ։ Այսօր ես չնայած ցույցեր չեմ սիրում, այս կարծում եմ, որ սա կարևոր է, որ հանրությունը դուրս գար ու ցույց տար, որ մենք ստեղ բան չենք, քյալան չենք ու կարևոր չէ նախքան չկար ինչ որ նա պատվանից նայում է վախենային է, բայց կարևորը ինքը փաստն է, այսինքն իրաց մոտ ոնց որ ասած արձանագրվեց, որ հասարակությունը այսպես հավաքվել է, նաև արձանագրվեց, որ սա արվել է ոչ ոնց որ ասած ինչ որ հլավան կուսակցական ներերով, ասես կա, հա, դեռ մենք չենք հանդիմադի կուսակցական, ոչ կուսակցական, այնպես որ սա կարևոր այդ բանը զզվում եմ, այդպես մենսի չէ դեռ։ Իսկ հետաձգելը չես կարա հիմնասկրել հետաձգը, կա մենք պետք է ստանալ բաների համար է հետաձգը, որովհետև մի անգամ դեռ Մինսկի խումբը ուշացել է, որովհետև մենքը շատ ենք խմել Ստեփանակերտում, ու ճամբի կների կարտացության համար կանոնը ինքը պսվում էր։ Ուստի իրաց Ստեփանակերտում միշտ խմծնում են, էլի կոնյակը։ Ուրեմն ես մի հատ հարց ունեմ, այլի կապունի անդասամանյան դիվատամիջոցների հետ, սա ես հարցնում եմ։ Մենք տեսանք CNN-ով, որ ակնհայտ իմ համար, իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ Pro Armenian, այսինքն Pro Ղարաբաղ մտածում է, ինտերնետում հենց արտգործնախարարների, մենակ են, որ հետ երկու նախարարները մեկ ադրբեջանից է, իսկ մյուսը ոչ ճանաչված երկրին արտգործնախարարներ, ոչ թե մենակ այդ փաստը արդեն շատ բան ասում է CNN-ի վերաբերմունքի մասին։ Հիմա հարցը հետևյալն է։ Եթե ասենք, եթե ադրբեջանը մենք գիտենք, որ դա կապունի կողմը, նախկը, ինչպես նշեցիք, բայց ինչ կարենք ասենք ես դեպքում, երբ որ պրո-արմենիան, այսինքն Ղարաբաղցիների կարծիքով։ Ուրեմն, ես առաջին ուզեմ նշել, որ քո հայրիկը շատ ուժեղ խոսած է, իսկապես։ Այսինքն, նրան Ղարաբաղի հարցնախարարի մասին է խոսքը։ Ինքը իսկապես շատ կարևոր է, որ CNN-ը բալանսը շատ շեղել էր, հա, այսինքն ոչ թե այն մարդը, որի մենք չենք կարողանում գտնենք, ինքն էր խոսում Բաքվի ներկայացուցիչի դեմ, այլ Արցախի արտգործնախարարը, սա նույնիսկ այլ դեմաշ ընկալել CNN-ի կողմից։ Եվ չասեմ, որ վերջում անընդհատ Պանամայի օֆշորային կանդավի թեման էր սկսվում, այնպես որ կարելի ասեմ, որ ստեղ ինչ-որ դիրքորոշում ցուցադրվում էր, որը չի նշանակում, որ բանակցային պրոցեսում ազդեցություն կունենա, բայց ադրբեջանը այստեղ դիրքորոշումը երևում այն տեսանկյունից, որ Ալիևին ինչ-որ առնոտ տեղն է, այդ տեսնեք շատ մեծ ալիք գնում է, չգիտեմ տեսերը պետ Պանամային կա, հոշում է։ Դեզ չեն կարծում, որ սա կարող է համընկնել, որ Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարին բերեն, նստացնեն, ոչ թե այդ մարդուն, որի ազը չենք տալիս, հա։ Հենց որ սա իմ տեսանկյունից սա դիրքորոշում է, վերջում ենք, որ միատ Պանամը չպացրեցին, հա, ճակատին, սա ինստուրաս երենի հետար ոնց որ անտակով էլի շուտ կլներ, հա, ուրիշ հատ մենք կարանք այդ բանը օգտագործել նաև դիվանագիտականով այդ ամնեի դիրքորոշումը և այդ, և ինչով արձապակմանովարը թիկիչ սա էլ պետք է հասկանա, որովհետև Արցախի շուրջ բանակցային պրոցեսները շատ ընդհատակյային անցել ու իսկապես դժվար հասկանալ, թե ինչի մասին է բանակցվում հիմա, որովհետև եթե նկատել եք, օրինակ ռուսաստանյան մաֆիան շատ ակտիվ սկսել է խաղաղապահ զորքերի թեման շարքել։ Այսինքն հենց կոնֆլիկտը սկսվեց, միանգամից սկսեցին խաղաղապահների թեման բարձրացնել, ինչից կարելի է ենթադրել, որ իրենք ուզում են այստեղ զորք խաղաղապահ զորք, որը Ռուսաստանի համար կլինի շատ լուրջ քայլ առաջ այս ռեգիոնը ավելի կառավարելի տարածնելու համար։ Ուրիշ հարց, թե ինչ դիմություն կա այս դեմ ԱՄՆ-ի կողմից, որը մենք չգիտենք դեռ որ,
հարցով կատ է չէ, ու նաև մի խաղացող կա, որի մասին չենք խոսում, դա Իրվանն է, որը դեռ ձայն չի հանում, բայց Իրվանը ընդհանրապես բավականին կոշտ պատկերացումներ ունի, ես ինչ ասեմ, որ մի 10 տարի առաջ, երբ որ խոսակցություն կարես է խաղապատ զորքի էչ մտցնել համար, իրանական դեսպանատուն այսպես ինվորմացիա ավտարուստուվեց, դեսպանատան երկարս չի կողմից անհայտ, հայտարարեց, որ եթե խաղապատ զորքերի գործ արվի տեղադրվելու, ապա Իրանի իսլամական հանրապետության բանակը կանցնի արածը և դիրքեր կգրավ։ Հենց որ հիմա բավականին լուրջ ծանել բանակցություն են ենթադրում եմ ընդհանում չերերացող ֆրոնտում, ու սա հիմա կարող ինչ ասեց օրին է, ես չեմ ուզում էլի։ Կարող ես քաղաքագետների պես ասեմ, որ ինձ թվում է կամ խաղապահները կտեղադրեն, կամ չեն տեղադրեն։ Ողջույն, ամս Աթեն Գյակ, շնորհակալություն հանդիպում կազմակերպելու համար։ Ճիշտ ասած, նախև առաջ ուզում եմ երեք ռեալի մասին խոսել իրականությունների, հա։ Նախև առաջ, որ Ադրբեջանում հիմնականում շիա մուսուլման են, 85%-ը, 15%-ը սունի, Թուրքիայում հակառակը հիմնականում սունի են, ու այն որայն հիմա գործընկերները իրական կարելի է այդպես էլ օգտագործել։ Երկրորդ հերթին, որ Ադրբեջանն ու Պարսկաստանը իրաշատ ունեն հետարասքային խնդիրներ, հյուսիսային հատվածի մասնավերով է Ադրբեջանը Իրանի, որ ադրբեջանցիք կլեյմ ունենում, որ իրանցնա, ու բացի դրանից, որ Ադրբեջանում կան շատ տարբեր էթնիկ մայնորիտիներ, որոնք կործված են, իրանք չեն չգիտակ միրավայրան կամ իրանց ամենկյալ փորձում են ուղեղը լվար, որ իրանք չգիտակցեն, որ իրանք ուրիշ էթնոսի են պատկանում։ Հիմա ունցուրդ օրինակ բերեցիք, որ Ադրբեջանի արտգործնախարարությունը Թվիթերով հատում էր ստեղծել, որը զբաղվում էր հակահայկական նախագահական պրոպագանդայով։ Հիմա Հայաստանի դեպքում, օրինակ, անձամբ ճանաչում մի մարդու, որ նեյրոլինգվիստիկ ծրագրավորող է ու արևելագետ միաժամանակ, ու հաստատ համոզված եմ, որ Գիտնվել նաև էլի այլ մասնագետներ ու մարդիկ, ու սասրակ քաղաքացիներ պարտադիր չի, որ ինչ-որ մասնագիտությամբ հակված լինեն ինչ-որ հասարակական ակտիվության նման ոլորտում, բայց հնարավոր է ստեղծել ինչ-որ մի խումբ Հայաստանում, որ կզբաղվի Ադրբեջանը մասնատելու քաղաքականությամբ, դա լինի իրենց կրոններով, տարբեր սեկտաներով, որ նշեցիք, որ ինձ մոտ կան տարբեր էթնոսներով, նրանով, որ Թուրքիան ու ադրբեջանցիք իրականում իրար հետ ինքը ուրիշ խնդիրներ կարող են ունենալ ջիհադով, թեկուզ կամ պարսկների հետ խնդիրներով, ու այդ որ պրակտիկ, եթե հնարավոր լիներ, շատ լավ կլիներ, դրսից ֆինանսավորում լիներ թեկուզ, ասենք ինչ-որ բարերար գտնեին, եթե ստեղ ալերմ են այդ մասնակիցների հետ գործանի, գոնե այդ փողով պատրաստ լինենք աշխատելու, որտեղ սա ռեալ խնդիր է, իմ պատկերացմամբ մեր տարբեր նախարարություններ կարող են ավելի լավ աշխատել, թե ունեն ապրոս նախարարությունը, ու ավելի լավ կլիներ, որ ինչքան տեսնենք, ցայերի հույսը վերջում հենց ցայերն են մնում, ժողովուրդը մենք դերսնենք, ոտքի կատնենք, ինչ-որ ռեալ քայլ է ձեր մարդում տեսությությությությությությությ։ Հիմա դեպքում հենց հարցը հենց է գրել, որ ես շկախնդրեմ է ինչ-որ ասում, ես նրես դուրս չգա է դեպքում։ Իրականում Ադրբեջանի մասնատման վրա երկրի համար տասարկուստեղ Արցախի վարչապետի խոսնակը Արտակ Բեկլերյանը Թվիթերում նկարներ է գցել մեր սիմվոլների գլխատված երեք օրգու մի հոգուն է Եզդի սիմվոլին է, ոն կարամսլիը։ Իրանը ոչ ասատ պատարդ է,
մնացած երկուսի մասին տեղեկություն չկա։ Հա, ինքը կարելի ասել պաշտոնական դեմքա, բայց մեր ԱԳՆ-ից կամ ՊՆ-ից ոչ մի բան չկա։ Այսինքն մեր մեդիայում էլ սա մասին ոնց չեն խոսում։ Ու իրականացած ընկերներն էլ Instagram-ի ինչ-որ fake ակամբելի, իբրեթե Բաքվի Ամասանի, հա, Բաքվի Ամասանի ակամբել, բայց իրական fake է։ Նկարներից ասում են, հիմա ես ոնց պետք է վերաբերվեմ այս դրան։ Այս ինչ որ անում արտակը, ինքը հիմա նանում է դրսի վրա, բացարձակապես, հա։ Ոտարպես նույնք եմ ոնց որ, եթե նկատեցիք, Ռուսաստանյան մամուլով սկսեց այդ իսլամական պետության մասին թեմա շատ ակտիվ զարգանալ, որը արվում էր դրսի վրա աշխատելու համար։ Այդ պրոբլեմը, նաապես քարոշության մեջ դիրեք ամենամեծ պրոբլեմը ինչ ունեմ, որ թիրախային խմբերը շատ տարբեր են, ու ստեղ կարոնը չխանն են, շատ պրիմիտիվ օրինակ կրեմ, եթե դու ուզում ես Արարատյան հակամարտության պատմական, այսպես, եթե արեք 93-94 թվականների մասին խոսել, քարոշություն արել, Ռուսաստանում եւ Էստոնիայում չես կարող նույնը խոսել, որտեղ Ռուսաստանում դու պետք է ասես, որ այնտեղ այդ կազմակերպները էին կռվում, ռուսները պես օգտվում էին, եթե դու նույն բանը Էստոնիայում ասես, դրա միանշանակ ասես, որ հայերն են քխ, հա։ Դամար Էստոնիայում դու պետք է ասես, որ մենք 92 թվականին մարտակերտը կործրեցինք, որովհետեւ ռուս տանկիստները ռուսական տանկերի վրա բարձկան եկան, վերցրեցին մարտակերտը։ Ու կոնֆլիկտը շատ բարդ է, ու միանշանակ ամբողջ ուղղություններով չես կարող նույն ձևով խոսել, հա, ինչ որ ուղղություններով գիծատարում, որ սա իսլամական ու քրիստոնեական հակամարտություններ, քաղաքակրթությունների միջև պայքարը, բայց նույնը եթե տանես Լիբանանում կամ այնտեղ արաբական երկրներում արես, բնականաբար ու միանշանակ սա քո դեմքը բացա։ Կոնկրետ այս պահին ինչ-որ ուղղություն արդրվել, ծույց տալու, որ Ադրբեջանը իսլամական պետության մեթոդներով է պայքարում, ու ապակ է հոսքերը դուրս է տալու, եթե նկատենք, դա անգլերեն է գրում, դրսի համար է գրում Twitter-ում, որը բնականաբար ներս համար չի արդում, այսինքն, այդ գիծը տանում է ինքը այդ ուղղությամբ, որը տեղ տալու։ Կոնկրետ այստեղ մի քանի շատ կարևոր բաներ են իրար վրա խաղել, որտեղ դատական հայցեր են նաև պատրաստվում Հայաստանի կողմից, նույն գլխավորում է կապված եւ այլն, նրա համար միանգամից շատ բաներ իրար վրա են հավաքվել, բայց արդարացել են ինչ-որ ախտակը գրում է Twitter-ում, ինքը գրում է միայն դրսի համար, այսինքն սա հերսի շուկա բերելու բաներ չեն։ Միաձուլած, ուրեմն Միգեչաուրի ջրամբարի մասին այնպես փոսակցություններ կան, չէ՞, ասենք հասարակության նկատմամբ, կարծեմ Սիրան Մանյանը մի քանի տարի առաջ ինչ-որ ակնարկել էր, նամակել էր, ընդհանրապես պետք է խոսենք, դամար եթե հանկարծ լուրջ պատերազմ լինի ջրամբարին, մենք հարված ենք, հնարավոր է մի քանի 100,000 մարդ, եթե ոչ միլիոն, չի դակայվի։ Մեր PR-ը, ճիշտ է, չէ՞։ Մենք Չաուրը պրոբլեմատիկա մի քանի դեմ բոլոր երկրներն այդ ջրամբարը, որը Ադրբեջանում է, ինքը շատ մեծ է, եթե ինքը հանդարտ բացվեց, դա տարբեր հաշվարկներում, որոնք բնականաբար հստակ չեն, ոթե 800,000 զոհի մասին են խոսում մի քեզ ժամա մեջ, ակայն հարմար որդիկան ենթադրում եմ, բայց ստեղ կա մի քանի բայց, առաջինը Իմենի ճավրը կարոցվել է խորհրդային ժամանակներում, հաստացի ՆԱՏՕ երկրի սահմանին, այսինքն Թուրքիայի երկրի, որտեղ տակտիկական ատոմային զենք կար, և իմ իմացածով սա կարոցվել է այդ հաշվարկներում, որ նույնիսկ այդ հարվածները չբերեն աղետի։ Բայց նույնիսկ ենթադրենք, որ մենք կարող ենք խփել այդ ժամանակը, բայց նրան պատկերացրեք, մենք ծրացրեցինք ու 800,000 հոգի խեղդեց։ Նրանից հետո մենք դա տակից ոնց ենք դուրս գալու։
ավոտացենք, որ չենք դուրս գա, սկսած նայենց, որ մեզ մաքով կհայտնարեն աշխարհի թշնամին ու կսկսեն նրբակ ուզել, որովհետև աշխարհի պատմության մեջ, ու ես տենց դեպ չեմ հիշում, որ մի ժամվարի մեջ 8000 ռուբլի սպանեն։ Ինչպես? Ես մեզ տեղնյատ մեկը շարմակ, որ կան այս սարսանգի բան, ճրամբարը, որը մեր ձերկում է, ու պեսականը մենք կարանք կարանց բայտացնել ու ոգի բացենք։ Զոհերը այդքան շատ չեն ունի, ավելի համեստ ճրամբար է, մենք էլ տարկը կմնանք ինչ-որ առումով, այդ սարսանգի իսկապես իրանց սարսապեցնում է, որովհետև եթե նկատել եք վերջին մեկ տարվա մեջ իրանք սարսանգի վերաբերյալ անդադ մանաձևեր են որձում խցկել եղա պարլամենտում, ակում և այդ, որ շուրջ վախենում են, ու դա լավ գործուն ապրազան վախացնել պետք է, այսինքն դույն մենք ճարող և սարսանգով զուրջ կարուշական տեսանք մենց, վախը պահել է նույն ոտր ասալանը, գիտեք, ադերբիջան որ ասալա է ավանդանս է, սախ վատանում են, ես մի անգամ մի ադերբիջան չը փորձեցի ապացուցել, որ ասալան չկա էլ, ինքը դա անգամեց որպես ինչ-որ շոկ խորամանք քայլ, ես որոշեցի, որ տենց է թող ապրի, հա, կամ օրինակ, օրինակ բուկին է, որ բոլորս դաշնակենք, ու վախենում են դա պատճառով, ու որ մեզ բոլորից ղեկավարում են չնայած գիտեք, իրականորից լուրջ տենց են պատկերացնում, որ մենք բոլորս դաշնակենք, իրական որ ասեցի, որ դաշնակությունը ազի մտա պարլամենտ, այդ մարդը ներքին ինչ-որ ավագուր ստրես ապես, ուտեն ուծոր սա իր սա աշխարհի պատկերը, ուծո աշկի աշխարհը ասպան։ Ուծոր ասեց կին կարտաշովը նիյան։ Հենց որ դա գործոններ են, ընդհանրապես հայկական դրամատուրգությունը շատ լավ հոգեբանական ճնշման գործոն է, որ իրանք են աշխատում, իրանք են իրանց ավտալ բախեցնում իրանց բնակչությանը, որ այս կանեն են կանեն են ինչ ավը կվացեն և անը։ Բայց ինչ որ էլ է հարցվեցինք, թե։ Հա, գազատարը, գազատարը, եգրեք ինչ, գազատարը, գազատարը մեր հրետանին ուղիղ սիրախի տակ է պարում, այսինքն ցանկացան դեպքում մենք կարող ենք դա ոչնչացնել, այսինքն դա տեխնիկական ոչ մի պրոբլեմ չկա։ Եթե նույնիսկ այնտեղ բարձրնի, Վրաստանում մի հատ դաշնակ կարելի է գտնել, որը գտնա գիշեր համեր բաղ քթորի հետ ինքեր ու կտրակացնի, երկու մետր բան է։ Բայց ինձ թվում է սա գործոնը, որը մենց ոնց ասած վերջի բաներից հա, որովհետև այդ անձերը իրականում Ադրբեջանինը չի, հա, տերերը ավելի շուտ արևմուտքում են ապրում, իրանք Հայաստանը ինձ թվում է չի ունենա հենց առաջի օրերից պատերազմի պրոբլեմներ ունենա Անգլիայի, Բրիտանիայի հետ կամ ԱՄՆ-ի կամ եւ այլն, բայց այդ գործոնը միշտ կա, այսինքն ցանկության դեպքում, եթե քաղաքական որոշում ընկնի, բանակի համար այդ ավտոտարերը պրոբլեմ չի էլի, որ ոչինչ ասենք։ Ավելին ասեմ, օրինակ ռուսները հիշում եք, փորձում էին ռմբակոծել 2008-ին, հետո Թուրքիայի տարածքում ավտոտարը, BTD-ի մասին էր, Բաքու, Թբիլիսի, BTD Ջերիհանը, ու նույնիսկ ավելի հետաքրքիր բան ասեմ, կան տենց վարկած, որ դա առաջին կիբեր զենքի կիրառումն է պատմության մեջ, որ ռուսները բարի են տվել դա հակերային հարձակումով, այլ ոչ թե պայթացնելով, այդ է դուրս պատմություն։ Ուզում ասեմ, ձևերը պայթացնելու շատ են, ստեղ որոշում կայացնելու ասեմ։ Բարև ձեզ, ստեղ եմ, ուրեմն վաղը կան լրության և մոմավարության հետ կապված, ունիք ինչ-որ խորհուրդ սենց ասած ուղղորդում մեդիային ու ուսալասցիկ, որ որոշվել ստեղ մեդիային հանդիսանում, ինչի վրա շեշտ դնենք, ինչի վրա սենց ասած այդքան շատ չխորանանք անկարություն։ Գիտեք, այսօր մի բանն է կարևոր, մարդիկ ամբողջ աշխարհում պատկերներով են ընկալում տեղեկատվությունը, այսինքն ավելանալ մի քանի լուսանկար լինի ու տեսանյութ, քան երկար տեքստեր, հետա, կարող էր, որ դա տենց
çok şehir falan olmam ama hatta arıyorsun ne lan her yer vardı vardı. İşte aslında az da tip desen de yine yine korsa kanı. Bu Rusana kanı. Çok büyük ki bu aki laf Rusana karıştırmış. Herhalde. Bir de drone'a çağırsın. Drone'a ve tokale kapıda bir daha yedin. İmam odayken drone'a. Yezmi Ինչպես կգնահատեք Սալավյովի ամսի 5-ի ռադիո հաղորդումը եւ մի ուրիշ բաներ ուզում հարցնեմ, որովհետեւ դրանից մի քանի օր առաջ մի հոդված կար, որտեղ ինքը շատ հայկական կողմին էր, շատ ուժեղ փաստարկներով պաշտպանում, բայց հետո ռադիո հաղորդման ժամանակ ես ընկալեցի, որ ավելի չեզոք էր ու մի տեսակ խոհախրանական ճառերով էր ավելի շատ հանդես գալիս. Եվ երկրորդը ռուսական այդ ընդհանուր այդ հասարակության մեջ, որտեղ մենք ունենք այդքան մեծ փյուրք, բայց ասենք մյուս երկրներում մենք տեսանք այդ ակցիաները, բողոքի ակցիաները, բայց ասենք Ռուսաստանում ոչ մի տեղ չնկատվեց, ասենք նույն public դեմքեր կային շատ, որոնք կարող են ասենք թեկուզ մի հատ հաղորդագրություն գրել իր Facebook-ի պատին, որ ասենք երի առաքին մարդու դա գիրազեկել թե ինչա տեղի ունենում, բայց ոչ մեկի կողմից չէ բան, ինչպես կգնահատեք այս իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Ինչ ասեմ Սալավյովի մասին, ինքը որպես անձ պրոհայկական է, բայց ինքը մարդ է, որը հենց ընդդիմադիր լրագրող չի, ու ինքը նույնպես շատ լավ սիմպտոմ է ցույց է տալիս, որ այդտեղ հրահանգով կա դիրքորոշում երկու կողմը հավասարդ են կարած։ Ասեմ, Ռուսաստանը հիմա խնդիր ունի Ադրբեջանի հետ հարաբերությունները լավացնելու, ու իրենք մեր հաշվիներ են դա հիմա անում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանում հայկական համայնքին, ապա պետք է ասեմ, որ օրինակ համայնքի ռեկավարությունը, չնայած չեմ համարում այս համայնքի ռեկավարությունը, բայց ինքնահռչակ էսպես։ Դուրս եկան թզիկներ, ուրիշ բառը ճիշտ ասած ավելի կուլտուրական բառ չեմ գտնում, մնացած բառերը կարող եմ հետո գրել, բայց ես չեմ համատացնել դրանց։ Շատ վատ է, այսինքն այդ մարդիկ հանդիսանում են, ես չեմ սիրում այդ ձևի արտահայտություն, բայց ազգի դավաճան, որ ձեր չի լինում մեր մեջ ասած, հա։ Ուրիշ անուն կամ են կարկարում դեմքեր կան, Անդրանիկ Միգրանյան, հա։ Վեր չասեմ, մնացած Քիմ Կարդաշյանի հատ կանիշներ։ Ես էլ չեմ ասում, որ հայկական սփյուռքի ներկայացուցիչներ կան, որոնք ուղղակի ծերծելու ապրանք են, օրինակ Միրզայան Գևորգին, ինչ գիտեմ, կարդում եք ու լսում եք, թե ոչ, այսինքն այդ մարդը խոսում է նրա մասին, որ Ռուսաստանը պետք է շարունակի զենք վաճառել Ադրբեջանին, մի բան է եթե դասմա Ռագուզինը, որ հանդիսանում է Ռուսաստանի փոխնախարար և դիրքորոշում է ներկայացնում, բայց երբ որ հայկական ազգանուն կրող է դա ասում, դա կարվում է որպես հայկական համայնքի նաև դեմքը կարծիք։ Հիմա մարդիկ չեն խորանում, որ ինքը Տաշկենտում ասնվել, որ ինքը իր մաման միջայում է նաև այնքը, որ ճիշտ հաց ու դիև այն, բայց իր մաման ինչ է հանդիպել Facebook-ում։ Որ մտնում եք Միրզայանի պատվաներ եք ասում, մաման է գալիս կոմենտներ։ Նոր ուզեմ ասեմ, շատ տխուր է, ու այստեղ նաև օրինակ դեսպանական խնդիրները, վերջիվերջո դեսպանությունը պետք է կարողանա ինչ-որ բաներ կարգավորել, եթե տեսնում է, որ ֆիլոսոֆրատը չի կարողանում անել, հա։ Այս որ այս ուղղությամբ ուղղակի խոսքեր չկան, ոնց կարելի ասեմ, սա անում եք, էլի սա տխուր մարդիկ լինել։ Արի ձեզ, նախ շնորհակալություն այսօրերին երիտասարդներին հատկապես ճիշտ ուղղորդելու համար։ Հարցս հետևյալն է, այսօրերին առավել կարևոր է հանրային կերպարների մեսիջները ինտերնետում, քանի որ երիտասարդները դրանցով ավելի շատ են ոգեշնչվում հանրահատականների ծառայություններով։ Ես ուզում եմ իմանալ Ադրբեջանի հանրային կերպարները ինչ
հորդոքներ էին տարածում ինտերնետում, քանի որ տեսանք այնոր զորության կոչիտ էին ավելի շատանում, և հաշկավնելով են պոտենցիալ ես այդ երկրորդ հարցը, հաշկավնելով են պոտենցիալ, որ մեր երիտասարդներն ունեն, բացի ճիշտ երկարտություն տարածելուց ինչ կարող ենք մենք անել։ Նայեք, Ադրբեջանում բոլորը տոնում են հաղթանակ, այդ ավերևից չոցրած հրահանգը, այսինքն իրենք ողջունում են, այսպես բավակի կողքին են, ընդեղ ինչ-որ քիսոներ կան, որոնք բավականին մարկաներ են արդյունքում նկարում են, այսինքն իրենք փորձում են այդ գիծը տանել ու ամրապնդել կարծիքը, որ հաղթանակ է ազգում, ոնց ու ընդեղ խնդիրները ընդհանրապես չեն էլ դժվում, այնպես որ դա է հիմնական ասած գլխավոր գիծը։ Ինչ երևի նա թեմները երիտասարդները ինչ կարող են անել, եւ այլն, գիտեք, այդ եմ ասում, որ այստեղ բայց մարդ ինչ ազդեցություն ունի, ինչ շրջանակներ ունի, բան վերջ-վերջո, եթե մենք մի քիչ ամաչկոտ ենք այդ տեսանկյունից, ու նաև ունենք հատկություն մտածել, որ բոլորը արդեն գիտեն, որ մենք լավն ենք, իրանք պարտադրական, բայց ուզում եմ օրինակ ձեզ օրինակ բերել վրացիների, երբ որ 2008-ի պատերազմն էր, իրենք շատ համակարգված սկսեցին գործել այդ իրան ձևով, ամեն մեկը բոլոր իր ընկերներին մեյլ էր գրում, կարճ ներկայացնելու, թե ինչ ա եղել, ով է ագրեսորը եւ այն այնա։ Դա իրականում ծախսում ես մի 10 րոպե, բայց բավականին մեծ լսարանի տեղեկություն ես տալի, ուստեղ կարևորը, որտեղ ոնց որ անձնական վերաբերմունք կա, ոչ թե ինչ-որ մամուլա եւ այն, բայց դա օրինակ ձևերից մեկն է։ Ես չեմ ասում, որ մարդիկ կան, որ սոցիալական ցանցերում շատ մեծ դրսում լսարան ունեն, մարդիկ կան լեզուներ գիտեն, ու դա կարևորը մեր կարծիքը դուրս տանել, հա, մենք անդադար հայերեն ենք մեր մեջ շփվում, բայց պետք է դա տանեն անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, այսինքն հազար մի ձև, որովհետև այն կողմն է այդ նույն անունը, այդտեղ պետք է աշխատենք, հա, ու իրանք առնվազն քանակով մեծ շատ է։ Դրա համար պետք է նաև իրողությունը գտնի, մտածի ինչ-որ բան շարունակի, չեմ ուզում շատ կոնկրետ խորհուրդներ տալ, որովհետև ասում եմ, մարդը, որ կարող է ուղղակի հայվելով մասնակցի, հա, տենց մարդիկ կան, որոնք ավելի խորացած են, որ ֆեյքեր են գրանցում, օրինակ ես տենց դեմքեր գրեմ, որ օրինակ գրանցում եմ մի հատ ադրբեջանցու ֆեյք, մի հատ ռուսի, մի հատ ուկրաինացու, մի հատ հայ, հետո մտնում է իրան հետ իրան սկսում է խոսալ, ունեմ գողի նարավելի մոտ, չոր կարծիքներ են սկսում տարբերձի ապրել, հա, բայց այդ մի քիչ բարդ է, այդ պարապած մարդիկ են էլ այդպես բաներով։ Այդտեղ կան մարդիկ, որոնք այդ տարիներ շարունակ այդ գործի վրա են, գիտեք, այդպես հայ-ադրբեջանական կիբեր վիրտուալ պայքարները շատ հին պատմություն ունեն 2000-ականների սկզբներից, ու իրանք այդպես մարդիկներ կան, որոնք կոփվել են այդ ամեն ինչում, ապեն գիտեն, որ ֆեյքը ինչ պետք է ասի եւ այլն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր ներկայացման համար։ Ես պրակտիկ մի հարց ունեմ, երբ հետևում էի նորություններին, Google Maps-ով որոշեցի նայեմ այդ մարտերը որտեղ են ընթանում, եւ բոլոր տեղերը վերեց, որ դա Ադրբեջանի տարածքը, ավելին ասեմ, փոխեց անունները ադրբեջանական անուններով։ Հասկանալի է, որ դե յուրը Ադրբեջանի տարածքը համարվում, բայց արդյոք չկա որոշ հնարավորություն ազդել ես երկար շատ պատմություն ունեցող հարց է, ասեմ, որ ես հարցը տարբեր ուղղություններով տարբեր լուծումներ ես ստացել, որովհետև քարտեզը իրական մենակ Google-ը չի, մենք գործում ենք մի քանի քարտեզների հետ, մեկը դա Microsoft-ի քարտեզներն են, որոնք վաղին իրանք Nokia-ի արմելով հետներ հետ վերցրեցին, ինչ որ ադապտացրեցին, ու այդ քարտեզները ունենալը ամենաշատն են ազդում, որտեղ իրենք Facebook-ի հետ են համագործակցում, ու այն մարդիկ, որ Ստեփանակերտում չեքին են դնում կամ Շուշիում, այդ ուստում են ներվայանալ, այդու ինձ են ներվայանացնում, ու դեմ մի ավորը 20 հոգի ինձ նամակը գրում, դե ես սենց սպանա, դավադրությունա,
ինձ գրում է, որ ես ալերգիկ եմ, ինչ անեմ։ Այս հարցը դեռ որ լուծում չունի, այսինքն ինչ որ բաներ, բանակցություններ ես չգիտեմ, Marvel-ը, Microsoft-ի հետ իրարին, բայց սա բանականը մենք խաղակապ չունենք, որովհետև իրանք ասում են, մենք Mac-ի, ոնց ասած, բաներով ենք առաջնորդվում, ուստեղ իհարկե կարելի է ծեծել մի քանի հոգու Microsoft-ից, բայց դա հարցը չի լուծի։ Միևնույն է, Google-ն է, Google-ը վերջերս սկսեց լուծում տալ, որովհետև նրանք մեզ մոտ չի, հա, այդ տիպի չհասկանալի տարածքները, և իրենք կարմիրում են այսպես առաջնացնում, կոչվում են այնտեղ վիճելի տարածքներ։ Դեռ ստեղ չի ասեմ, որտեղ Google-ը մոտ մի տարի առաջ արգելափակեց խմբագրումները Google Maps-ում։ Համար օրինակ Երևանում, Հայաստանում շատ բաներ հնացած են ու ուղղակի չի լինում, ուղղակի այս պահին խմբագրումը փակ է։ Ինչ որ մի շարք երկրներում արդեն սկսել են բացել, բայց մենք դեռ չեն բացել ու մինչև այդ ոչ մի ուղղակի հնարավորություն չի ունենում փոխել, հա, որտեղ ինքը չի աշխատում։ Բայց որ այս պահին խորհուրդ են տալի օգտվեք OpenStreetMap-ից, որը Քարտեզների Վիկիպեդիան, այսինքն նույն սկզբունքով աշխատում, մարդիկ են ներդրում անում Քարտեզի խմբագրման և այլն, այնտեղ Արցախ Սիրուն առանձին գեգեցիկ ներկայացված ու չեք ներմայնալ։ Քանի որ այդտեղից օգտվեք, մինչև դնանք։ Դե հասկանում եմ, այդ պրոբլեմա, որը ուղղակի իսկապես դժվար է բացատրել ENCOM-ին։ Դե հասկացեք, որ օրինակ Microsoft-ը չի ուզում մտնի քաղաքական ինչ-որ բազարների մեջ։ Ասում մենք ոնց Mac-ով կտենց ենք անում, հա, հիմա Google-ը եթե մտցնի այդ հակամարտությունների հետ կապված տարածքները, գոնե Արցախը կանձնանա, ոչ թե կմտնի կամ մեր մոտ համավածը, գոնե ինչ-որ վիզուալ պարս կմնի, որ սա ինչ-որ ուրիշ բան, հա, այդտեղ էլ սպասենք ես հիմա, որ չի ստացվում, երկու օրով աճան գործել։ Սամուել Պալեր։ Կարիս։ Չեմ եղել, ես էլ ցույցին գալիս։ Հիմա իր վերաբերումը ցույցին, օրինակի համար հրապարակի զինացինք Ֆրանսիայի դեսպանատան մոտով, մի երկու բան ասեցինք, հետո հասանք Ռուսաստանի դեսպանատուն, այնտեղ գովում էին Ամոթ, Պազոր, Վանյա, Վիխադի և այլն, այսինքն դրանով… Ով Վիխադի? Վանյա, հիմա իրանք դեսպան է, էլի։ Հիմա միտք է նա, որ ասենք Արտասամանյան լրատվամիջոցներ, որ տեսեք, հասկանան, որ հայերը այդքանի դուտող կոալը չեն, այսինքն իրանք հասկանում են ինչ ինչոցա, բայց որ զենք է վաճառում Ադրբեջանին, դա մենք չենք մարսում, գոնե այդ ձևում։ Հիմա մի հարց ունեմ, Սամվել ջան, հաշտակների առումով, նման սիտուացիաների ժամանակ, որոնք են այն ամենակարևոր հաշտակները, որ պետք է տարածենք, այսինքն ամենաակտուալ հաշտակները, մեկ է, ըստ քեզ Հայաստանում սուկ հայտարարվելու է։ Սկսեմ վերջի հարցից, որ շուտ փակեմ ես հարցը։ Սուկի վերաբերյալ այս տիպի հարցեր անընդհատ ծագում են տարբեր դեպքերի հետ կապված, գիտեք Գյումրիի դեպքերը, որտենց էլ պարս մի բան չէ, հա, դիրքը վշում, պարտի մեկը։ Այս դեպքում ինձ թվում է, սա շատ սուբյեկտի կարծիքը գավայից խանեմ, բայց իմ կարծիքով սպասում են մինչև մարմինները բոլորի հետ կստանան, խոսակցություն կար, որ այսօր միգուցե վերջնական փոխանակում կլինի, հա։ Որտեղ վերջի վերջում մենք պարզապես չգիտենք փողչա, ով մահացած, որտեղ գերիների արկայության հարցական թե չէ։ Այս ոնց որ ասած ես ենթադրում եմ, թե ինչ որոշում կրնի, այդ ուրիշ հարց, հա։ Նո, Ադրբեջանը հայտարարվեց օրինակցուկը։ Հա, հեշտեգերը։ Նայեք, Facebook-ում հեշտեգերը գրեթե չեն աշխատում, այսինքն ինչ-որ շատ ուղ են աշխատում, վատ ու մատի չեն են օգտվում։ Թվիտերում նա կարևոր է, ու դե գիրեք, այս վերջի օրերից մի
մեկ ինքնաբուխ ծնվել է Ղարաբաղ նաունը, որը սկզբից այն էր օգտագործում, հետո ադրբեջանցիք էլ մտան է, ու հիմա այսպես ընդհանուր հեշթեգա։ Մի հատ բնականաբար հենց Արմենիա, Ադրբեջան, Ղարաբաղ հեշթեգներ են կարևոր, որովհետև վերջը, եթե մարդ ուղղակի ինչ որ լսում է, որ Հայաստանում ինչ որ իմանա կամ Ադրբեջան, ինքը դրանով է պատրաստվում, Ղարաբաղ նաուն հեշթեգը ավելի շատ իմացողների համար, որ արդեն թեմայի մեջ մտնում է։ Բայց նախնական պետք է Արմենիա, Ադրբեջան ու Ղարաբաղ թեգերը փորձել օգտագործել, որովհետև իրանք մարդկանց բերում մտցնում են քո թեմայի մեջ, հա։ Պլյուս կան մի հատ հեշթեգ շատ դժվար պատմությունով, այդ NKP-ն է, որը հիմա էլ այդպես մտնում է շրջանառության մեջ, որը արդեն շատ խնդալու պատմության եղավ, թե ոնց հայտնվեց այդ հեշթեգը, որը այս համանախականներից Ուորլիկը գիտեք, որ ահա որ Թվիտերի մանիակալուսավորը ինչ որ գրում է, ու ինքը Վաղթին ամեն անգամ փիս էր գրում, որպես հեշթեգ էլ ասենք, Հայաստան Ադրբեջան պետք է միշտ իրար հետ բանացեն փիս, հիպիական, ոչ չէ, մի անգամ ես իրան գրեցի, ասի այդ փիսը հանի, որովհետև հետ թեմայի մեջ չի, հանի մենք ուրիշ թեմ հնարենք, բան տենց բազար արեցինք, բան ադրբեջանցիք մտան ինչ որ բալման, վերջը NKP-ի վրա դարաշեցին, որ ոչ այս կողմի վրա, հա, ոչ այն, հա, Նագորնո Ղարաբաղ ենք կողմերը ացում, մենք ենք անում, Արցախը դա ադրբեջանցիք ասենք, մենք որտեղ թե մենք չեն օգտագործի, ոչ։ Վերջը երբ որ հետո ադրբեջանական մամուլում հոդված դուրս եկավ, որ հայկական, ուրեմն, ռազմական հետախուզությունը իրավել է նեյրոլինգվիստիկ ծրագրավորման միջոցներ, հիպնոզիա ենթարկել Ուորլիկին, ու ինքը հիմա հայկական թեգերով ակերում են այն, ոչ ինքնց, այդտեղ էլ թեգ էր։ Մի հատ էլ արագացնամ, էլ եթե Ալիև Ասլանով մալակասոսներ են մտնում քո Facebook-ի պոստերի տակ կոմենտներ են անում, իրենց ուղղակի հանել գծել դուրս, թե սարկասմով սինիկ չգիրեմ կամ ինչ-որ բաներ կվել, դա շնորհակալություն։ Սկսեմ հակառակ կողմից, իրանց մոտ առանձնապես մտնել չարժի, եթե չունեք ինչ-որ սա ճպցնեք ու դուրս գաք, էլ է, վատ բան ինչ-որ շատ, որովհետև լիքը մարդ ազդի, իսկ մարդիկ ես էլ ասում ազդում են, ես դեմ շատ շուտվանից եմ կոմենտներից վատ-վատ բաներս են, մի քիչ երի պատուշերս են գարել, բայց երկու օր առաջ տենցից առավոտը զանգեց ինտերնյուսի հաշվապահը, ու ասեց, որ ինտերնյուս առավոտ գիշերով մեկը զանգել է, պահանջել է, որ իմ համարը տան, չգնամ քի ինտերնյուս, բայց կավա հաշվ ծառայությունը զանգել, որ ասեն ինձ, որ ես ինչ-որ կոմենտ ճնջեմ անմիջապես, ինչ-որ ադրբեջանցի ինչ-որ վատ բան են գրել, մարդը ինչ-որ սա հիշել երեք վատ է ազգացել, առավոտը որոշել է շտապ պահանջի, որ դիտեր ինքը չէ կարող։ Ուրեմն, կանոն առաջին, երբեք չներվայնանալ այդ կոմենտ գրողանի վրա, որտեղ իրանք հետ ուզում, որ ներվայնանք, հա։ Այս հարցերը պետք է մի արդենը գրի բանջատել, ընկալել իրենց որպես բնության երևույթ, ընդուրան դենց թեթև, թեթև զովացուցիչ քավի, դեպյուր, այսպես քավի։ Այդ մենք, հիմա ճնջը հետները բազարվ են, դիտի ժամանակ ունեք, ու տենց ուղղակի ուզում եք սենց թեթև մի քիչ բանանեք, հանգստանեք, կարայք հետը խոսեք, եթե ինքը խոսում եմ, բայց ես դեր ասեմ, որ ոչ մի նորմալ մարդ ձեր մոտ կոմենտներում չի հարկանի, եթե նորմալ մարդը չի գա անծանոթի մոտ, ասի նտարի հանակցենք, որ այն նարիմանը մի նամակը, ազայի նա 20 թվականին, Ստալինին, ըստ քեզ, հիմա հիմա։ Համար այստեղ երկու լուծում կա, եթե ժամանակը քիչ է, բլոկ եք անում, եթե հավես ունեք, սիրուն վեպով գրեք, որ Facebook-ը իրան զարգելապակի, գրեք, որ ենք վատ բաները գրում, քխի կա, մի 10 հոգի որ գրեն, իրանց զարգելապակեն, ու իրանք կսկսենք հասկացել, որ դա անսալան է իրանց դեմքով։
գործում։ Ոնց ենց որ եղեք հասալայի պես։ Հա։ Ես ասում եմ, չգիտեմ կարող այդ դուք դա ասել եք թե չէ, բայց խոսեցինք Ռուսաստանի դիրքորոշման մասին, ու ես էլ պատկերացում կար նախնական շրջանում, որ Ռուսաստանի դիրքորոշումը բոլոր հայկական կերպի, որովհետև Ռուսաստանը մեկ օրտեղ Թուրքիայի հետ իրական փոխանցել ու կմտածեն, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ է, այդ ձեր բոլոր հայկական կերպի իրանց դիրքորոշումը, արդյունքում պարզվեց, որ իրանք չեզոք դիրք են գրավել, ու ոնց որ չեն ուզում հրաժարվել այդ դիրքից. Ինչով բնորոշեք ու բնդագրեք իրանց այդ դիրքորոշումը, ի՞նչն է ինքը, որ իրանք բոլոր հայկական չեղան։ Նայեք, ինձ Ռուսաստանի դիրքը չեզոք չէ։ Օրինակ պատկերացրեք, ձեր բարեկամը կանգնած է, դուք էլ իրա կողքը կանգնած եք, ու միայն լավի բանցալով մարդ գալիս է ու ձեզ խփում է հետու գլխին։ Ու ձեր բարեկամը սկսված է լավ լավ կաննեն, միայն հասկանանք ես ինչ ա կատարվում, միայն քննարկենք, հավատարիմ, որ դուք չեք ընկալի, որ ձեր բարեկամը չեզով դիրքում է, դուք կարող եք, որ ձեր բարեկամը խելքը կցել է, ու փոխանակ ձեզ պաշտպանի ես անծանոթ գժից, ինչ-որ բանակցային բաների մեջ անցնում։ Ռուսաստանը ունի մեզ հետ ռազմական պայմանագիր, Ռուսաստանը ունի մեզ հետ տնտեսական պայմանագիր, որը ինքը չունի Ադրբեջանի հետ։ Այսինքն, երբ որ ինքը չեզոք դիրք է ընդունում, դա արդեն չեզոք դիրք չէ։ Ինչու են իրանք դենց անում, ստեղ կարելի է շատ երկար քննարկել։ Ինձ մոտ տպավորությունը միայն ուզում են զբաղաշրջանում ավելի ուժեղանան և Ադրբեջանին քաշեն ավելի շուտ իրացնում, մինչև խոսակցություն կա, որ Ադրբեջանին մտցնել հակ, եվ ասիական միությունը չկան, դա կարող շատ հեռահար պլաններ են, բայց ակնհայտորեն իրենք չեն ուզում հարաբերություններ քչացնել Ադրբեջանի հետ, կարծում դա է, բայց ուրիշ հարց, որ ռուսական, ռուսաստանյան քաղաքական վերնախաղը ունի ունիկալ հատկություն, ամեն ինչ անեն, որ Հայաստանում իրենց չսիրեն։ Նույն Ռագոզինի հայտարարությունը, որ Ռուսաստանը կշարունակի Ադրբեջանի զինել։ Նույնիսկ եթե ինքը երկու շաբաթ հետո ասվեր, ну, դուրս չէր գա, բայց առնվազն ինքը այդպես ազդեցություն չէր ունենա։ Բայց երեկ այդ հայտարարությունը ինձ թվում է երևի մի 50,000 տաքսով վարորդ, որը Ռուսաստանում լիքը բիզնես ունի, բան, իրանք էլ շատ իրենց կարծիքը ինձ թվում է փոխեցին այդ ամենը։ Այսինքն պետք է հատուկ հունանուներ դառնալ, նենց անել, որ փչացնել հայ-ռուսական հարաբերությունները, հետ իսկապես պետք է պարապած մարդ ունենի։ Համաձայն եք, համար գոնե, կսենք այսօր գոնե ասել, ավելի մեղ կլնեմ, ասել ավելի մեղ, բայց երեք այդ հայտարարությունը անելը, ավելի ինչ-որ տենց մի բան այն, ունիկալ է տեսանկից, ես շատ դեպքերում դժվարանում եմ ասել, թե ոնց են անում, ինչ են անում, բայց հետո ասում, որ պետ դեպարտամենտն է մեզ կրվացնում, էլի։ Տխրեցինք, լավ, ասում եմ, լավ, սրանի համար, հերցին, որ իրան համար երեցինք։